Hink varken sıkarız. Մարդես պատերազմի հետևանքներ ինչպես օգնել երեխային հաղթահարել հարազատի կորուստը։ Սա այսօրվա վեբինարի թեման եւ այն կվարի հոգեբան խորհրդատու Մարինե Պետրոսյանը։ Տիկին Պետրոսյանը ունի ավելի քան 25 տարվա հոգեբանական աշխատանքի փորձ, որից 10 եւ ավելի տարիներ կրթության եւ իրավաբանական հոգեբանության ոլորտում։ Տիկին Պետրոսյանը աշխատակալություն վեբինարի վայրում իր հրավերը ընդունելու համար թեման հայաստանյան իրականության մեջ անընդհատ արդիական է ցավոք 44-օրյա պատերազմից հետո առավել ևս։ Խնդրում եմ նախ ներկայացնել ձեր դիտարկումները, պատրաստասնյութերը, հարգելի մասնակիցներ, խնդրում եմ, եթե ունեք հարցեր, գրեք, դրանք հապարման կհնչեցնենք։ Համեցեք Տիկին Պետրոսյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այս օրերին իհարկե թեմաները շատ սպեցիֆիկ են դառել, մենք խոսում ենք ոնց որ այնպիսի թեմաներից, որոնք որ մեր համար հիմա ակտուալ են, իսկ կորստի թեման արդեն երևի երկրորդ անգամ է, որ անդրադառնում ենք այդպես տարբեր հարթակներից, ցավոք սրտի դարձել է շատ ակտուալ։ Իհարկե այսօրվա վեբինարը ոչ մասնագետների համար է, ուզում եմ դա անպայման շեշտել, ընդհանրապես այն մարդկանց համար, ովքեր ուզում են, եթե կարիք ունեն մեկ անգամ ևս լսել, թե ինչպես վարվեն կորուստ ունեցած երեխաների հետ, եւ բնականաբար ես ներկայացնեմ շատ ընդհանուր դրույթներ, որոնք հուսանք որ օգտակար կլինեն ընկերների համար։ Շնորհակալություն։ Միանգամից միշտ ընդհանրապես մեծահասակների աշխարհում եւ մեր մշակույթում կա խնդիր երեխաների հետ կորստի մասին խոսելու, որովհետեւ երևի մեր մշակույթին բնորոշ է, որ մենք ուզում ենք երեխաներին առավել պահպանենք ցավից, վշտից, եւ մենք մտածում ենք, որ երեխաների հետ եթե խոսենք կորստի մասին, վշտի մասին, իրենց ավելի ցավ կպատճառենք, եւ մի տեսակ այսպես արդեն բավականին երկար տարիներ մի տեսակ տաբու դարձած թեմա է դա մեզ համար, չնայած որ վերջին տարիներին կարծեք շատ է խոսվում, որ ինչ պետք է մենք անենք, եթե երեխան հարազատ է կորցնում։ Մենք այնպիսի իրականության մեջ ենք ցավոք հիմա, որ բոլորս կարող էլ այսպես ասել կորուստ ունենք, էլ չեմ ասում, որ շատ ընտանիքներ անձամբ իրենց որպես ընտանիքի անդամ կորուստ ունեն, եւ պետք է ասեմ, որ կորուստը լինում է ոչ միայն անձի կորուստ, ասենք մենք կարող ենք համարել, եթե մեր իրականության մեջ ենք դիտարկում հիմա մեր զոհված զինվորներին որպես կորուստ եւ նրանց ընտանիքներում, որտեղ երեխաներ կան, բայց դա վերաբերվում է այն հազարավոր երեխաներին, ովքեր ստիպած էին թողնել իրենց տունը, իրենց իրերը, իրենց երևի շատերը կենդանիներին եւ տեղափոխվել ուրիշ տեղ բնակվել։ Այսինքն մենք կորցնենք իր զգացմունք, հող, անձ, էական չի, կորուստը ապրվում է նույն կերպ, այսինքն վիշտը, որը պատասխանն է կորուստին, ապրվում է նույն կերպ։ Մի բան էլ, որ մեզ թվում է, որ երեխաները չեն հասկանում, երեխաները նույն կերպ են ապրում վիշտի, ինչ որ մեծահասակները, նրանց դրսևորման ձևերն է տարբեր առավել, ելնելով իրենց տարիքային առանձնահատկություններից, ասենք կախված թե երեխան ինչքան է հասկանում ինչ է մահը կամ ինչ է ինչ-որ բան կորցնելը, չնայած խաղալիքի կորուստը ինքը շատ վաղ տարիքից էլ կհասկանա, միևնույնն է, մի իր համար կարևոր հարազատ մի բան, որ ինքը չի տեսնում, գուցե ցինիկն չի, երբ որ համեմատում ենք իրը առարկան եւ մարդուն իրար հետ, բայց միևնույնն է, երեխան դա որոշակի տարիքից սկսում է հասկանալ, ինչին մենք ուշ կան դառնանք, թե որ տարիքից ինչպես, եւ երեխան ապրում է նույն վիշտը, եւ ինքը իրավունք ունի ապրելու այդ վիշտը, եւ եթե մենք ընտրենք հանկարծ այնպիսի քաղաքականություն երեխայից շփվելու, որ չասենք իրեն վշտի մասին,
որպեսզի ինքը ավելի շատ ցավի, մենք կարող ենք իրեն վնասենք, որովհետև պիտի ընդունենք, որ երեխան այդ վիշտը ապրում է, երեխան այդ վիշտը ապրում է ինչպես յուրաքանչյուրս յուրովի, եւ մենք պիտի օգնենք, որ այդ երեխան այդ վիշտը ապրի, ավելին մեր վիշտը ապրելը իր համար մի տեսակ մոդել պիտի լինի, եւ մի տեսակ երեխաները նաեւ կարծեք թույլատրություն ստանան այդ վիշտը ապրեն, թե չէ։ Դեվ հաճախ մենք եւ որ շատ վախենում ենք իրենց զգացումների համար, ասում են դու պիտի չտխրես, պիտի որ դու տխրես եւ այլ եւ այլ, երբեմն թույլատրություն չենք տալիս, որ երեխան իր վիշտը ապրի։ Եվ հիմա կխոսենք մենք քիչ ավելի ուշ, կտեսնենք թե իսկ ինչպես են ապրում երեխաները վիշտը։ Որոշակի փուլերում, որոշակի առումով ինչ որ տարբերություններ լինում են, բայց երեխաները հիշենք այստեղից այս մասը, որ ունեն իրավունքը ապրելու այդ վիշտը, պիտի ապրեն, եւ մենք էլ իրենց պիտի օգնենք, որ իրենք ապրեն։ Ուղղակի իրենք իրենց դրսևորման, ինչպես յուրաքանչյուր մարդ, յուրովի ձևեր ունեն։ Հաջորդ խնդրեմ։ Այսպիսի մի արտահայտություն էի դուրս գրել, որ ցանկացած երեխա կարող է ապրել ցանկացած վիճակ այնքան ժամանակ, մինչև որ նրան չհասցվի ճշմարտությունը եւ հնարավորություն չտրվի իր սիրելիների հետ կիսելու այն բնական ապրումները, որ մարդիկ ունենում են կորստի ժամանակ։ Արդեն մի փոքր խոսեցի այն մասին, որ մեր մշակույթը պայմանավորում է, թե մենք ինչպես խոսենք վշտի մասին երեխաների հետ, եւ նաեւ որ քիչ ավելի ուշ կանրադառնամ վիշտը ապրում է իր ընթացքով, փոքր երեխաները մինչեւ 8 տարեկան, նո համարենք 5-ից 8, 3-ից 8, նրանք սուր այդ վշտի փուլը ուրիշ կերպ են ապրում, սա կարևոր առանձնահատկություն է։ Ես ավելի ուշ եմ դրան կանրադառնամ, նրանք կարող են այստեղ լաց լինել, այնտեղ ծիծաղել, այստեղ ցույց տալ իրենց տխրությունը, այնտեղ գնալ խաղալ։ Եվ սա է, որ շատ մեծահասակների շփոթության մեջ է լուծում, մտածում են, դե լավ, երեխան ուրախ է, ուրեմն ինքը վիշտ չի ապրում, եւ պետք է երեխայի համար չանհանգստանա։ Մշակույթի մասին էլ որ խոսում ենք, հավատացեք, նույն Հայաստանում, եթե խոսում ենք հենց Հայաստանի մասին, մշակույթը էլի մարզից մարզ տարբերվում է։ Այսինքն մենք երեխայի վիշտը հասկանալու համար, բացի այն, որ նա ապրում է Հայաստանում եւ հայ է, մենք պիտի հասկանանք, թե ինչ մշակույթ ունի իր ընտանիքը եւ այն միջավայրը, որտեղ որ երեխան ապրում է։ Ինչ որ գործոններ կան, որ հեղինակները նշում են, թե դրանք ինչպես են ազդում երեխաների վիշտը ապրելու վրա։ Դրանցից ամենակարևոր գործոնը, որ շատ օգնում է երեխաներին վշտի պարագայում, դա օգնող մեծահասակի առկայությունը։ Եթե մահացել է երեխայի հայրը, ապա մայրն է դառնում այդ անձը։ Եվ հակառակը, եթե մահացել է տատիկը, պապիկը, ընտանիքի անդամը, ապա որևէ մեկը ընտանիքի անդամներից, որը աջակից է, օգնող է, երեխային հասկացող է եւ երեխայի կողքին է, դա շատ-շատ կարևոր գործոն է, որ օգնում է երեխային այսպես ապրել այդ կորուստը։ Եվ երբեմն, եթե երեխաները տարիքով փոքր են, մենք հենց մեր ուշադրությունը դարձնում ենք այն մեծահասակներին եւ աշխատում ենք նրանց հետ, ովքեր երեխաների կողքին են, եւ նրանց միջոցով էլ բնականաբար միջնորդավորված օգնում ենք երեխաներին։ Մյուս գործոններն են, թե ինչքան ուժեղ կապրի երեխան վիշտը կամ ինչ առանձնահատկություններ կունենա, դրանցից մեկը դա մահացածի հետ երեխայի հուզական կապվածության աստիճանն է։ Եկեք այստեղ իրոք անձից վերանանք եւ ցանկացած առարկա իր, եթե երեխան կորցրել է կամ իր տունը եթե կորցրել է եւ ինքը շատ կապված է իր տանը, իր բակին, իր սենյակին, իր խաղալիքներին, նշանակում է, որ ինքը ավելի դժվարություն կունենա վիշտը ապրելուց։ Կարևոր գործոն է ընտանիքում հարաբերությունները։ Ընտանիքում հարաբերությունները ջերմ են, մեղմ են,
թե կոնֆլիկտային են, թե դա լրիվ ընտանիք չէ, ամուսնալուծված ընտանիք է, որտեղ որ կան շատ մեղադրանքներ եւ այլ ստրեսներ ու լարվածություններ։ Կարևոր հանգամանք են նաեւ մահվան հանգամանքները։ Այսինքն, ինչպես է տեղի ունեցել մահը հարազատի եւ ինչ գիտի երեխան դրա մասին։ Սկսած 8-9-10 տարեկանից վաղ դեռահասության շրջանից մինչև դեռահասության շրջան, բնականաբար երեխաները շատ բան հասկանում են մահվան հանգամանքներից, կարող են ի սկզբանե դրանք իմանալ, եւ սա կարող է կամ ծանրացնել, կամ մեղմացնել, կամ օգնող հանգամանք լինել, կամ խանգարող հանգամանք լինել։ Շատ կարևոր է համար, գուցե արժե այս դեպքում անդրադառնալ նաեւ այն դեպքին, երբ երեխան ականատես է լինում մահվանը։ Այո։ Այո։ Նաեւ եթե երեխան կարող է ականատես լինել մահվանը, այստեղ գումարվում են ոչ թե միայն կարող է լինել վշտի ապրումը, վշտի ապրումը կծանրանա նաև այն տեսարաններով, իրողություններով, որը ինքը տեսել է, եթե դա հանկարծ բռնի մահ է կամ պատերազմական գործողություններ են, իսկ եթե դա կարող է ուղղակի հիվանդությունից մահ լինել, երեխան ականատես է լինում իրավիճակի, որ շատ հաճախ իրենք պատրաստ չեն լինում հասկանալու, թե ինչ է տեղի ունենում, եւ բնականաբար կարող են ունենալ շատ ուժեղ վախեր եւ այլ տեսակ հոգեկան ապրումներ կապված մահվան հանգամանքների հետ։ Նախկին փորձառությունը, սա իհարկե վերաբերվում է ավելի դեռահասային տարիքին, օրինակ լինում են ընտանիքներ, որտեղ իհարկե դա դժբախտություն է, բայց մի ծնողն է մահանում, մի կարճատև ժամանակ անց մյուս ծնողը կարող է մահանալ, այսինքն երեխան կորուստ ապրելու փորձ ունի, կամ տատիկն է մահանում, հետո ծնողներից մեկն է մահանում, եւ կախված նրանից, թե ինչպես է ապրել կորստի հետ կապված վիշտը նախկինում, դա նույնպես պայմանավորում է ներկայում երեխայի ապրումները ինչ որ առումով, եւ նաեւ ինչպիսին է անձը, ինչպիսին են երեխայի անձը հաղթահարման մեխանիզմները, սա էլ կարող է նպաստող կամ խանգարող գործոն լինել։ Շատ-շատ կարևոր են երեխաների համար շրջապատող միջավայրը, կորուստը տանել կամ վիշտը ապրել։ Ամենամոտ շրջապատը, այսինքն մենք միշտ ճշտը դնում ենք շրջապատի աջակցության վրա, ամենամոտ շրջապատը բնականաբար ընտանիքի անդամներն են։ Հաջորդը գալիս է այն սոցիալական ինստիտուտը, որտեղ հաճախում է երեխան, դա կլինի մանկապարտեզ, դպրոց, դրանք կլինեն այլ սոցիալական ծառայություններ, դա կլինի համայնքը, հարևանները, այսինքն այն ինչ շրջապատում է երեխային աստիճանական հեռավորությամբ, սկսում ենք ընտանիքից, հետո դպրոց, համայնք, սոցիալական ծառայություններ, եւ որքան ամուր են այս բոլորը, այնքան երեխաների վիշտ ապրելը մենք կարողանանք հնարավորինս թեթևացնել։ Ես ուզում եմ խնդրեմ դարձել ընդհատելու համար, Տիկին Պետրոսյան ասացիք, որ կարևոր է ընտանիքը, միջավայրը եւ այլն, բայց ընտանիքի անդամներին կամ միջավայրին ու որը մեկը կարծես թե հատուկ դասընթացը որևէ մեկը չեն կանցնում, ինչպես երեխայի հետ վարվել նման դեպքում, քանի որ ինքն է այդ անպատրաստ ենք հաճախ այդ իրավիճակում, այդ դեպքում ինչ հմտություններ են անհրաժեշտ կամ ինչ ռեսուրսներ ներքին իմի բերել եւ երեխային ճիշտ հանել տվյալ իրավիճակից։ Դրա մասին էլ խոսելու ենք այսօր ամբողջ հանդիպման ընթացքում, հենց վերաբերվում է մեզ շրջապատող մարդկանց այսօրվա մեր խոսելիքները, որ ինչ անենք երեխայի համար։ Ես կաշխատեմ աստիճանաբար ձեր հարցին պատասխանել, այսպես փուլ առ փուլ, ինչ հարց որ բաց կմնա, խնդրեմ կարող եք հետո տալ, հա։ Շատ կարևոր հանգամանք է, թե ոնց է հասկանում երեխան մահը, դրանից է կախված, թե ինքը ինչ կապրի, եւ մահվան հասկացումը տարիքից տարիք փոփոխվում է բնականաբար։ Եվ ես ուզում եմ անպայմանալ դառնալ այդ փաստին, օրինակ 0-ից 3 տարեկանների մոտ մահվան հասկացումը գիտակցված չէ, բացակայում է։ Երեխան չի հասկանում մահը ինչ է։ Ինքը ունի իր համար կարևոր մեծահասակ իր շուրջը, ինքը անպայման կնկատի
այդ մեծահասակի բացակայությունը, երեխայի մի խաղալիք, 2-2.5-3 տարեկան, որ ձեռքից վերցնեք, 1-1.5 նույնիսկ, ինքը կզգա դա, կհասկանա, եւ երբեմն դա իր վրա շատ կազդի, բայց ինչ վերաբերվում է մահվանը, որ ինչ որ մեկը հեռացել է, չկա, ինքը չի հասկանում, որ դա անդառնալի երևույթ է։ Եվ բնականաբար ուրիշ կերպ էլ սա ապրում է, ինքը ապրում է, որ մի վատ բան է տեղի ունեցել, մեկը, որ կարևոր էր իր կյանքում կամ իր շրջապատում էր, այժմ չկա այդ շրջապատում։ Բայց երեխաները այս տարիքում շատ զգայուն են, թե մյուս մեծահասակները ինչպես են իրենց պահում։ Եվ նրանք կարող են շատ ուժեղ արձագանքել, օրինակ, ընտանիքի մյուս անդամների կամ նրանք, ովքեր որ խնամում են երեխային, նրանց ապրումների։ Այսպես կոչված է դիստրեսին։ Եթե նրանք շատ լարված են, անհանգիստ են, բարձր ձայնով կարող է լաց են լինում, իրեն ժամանակ չեն տրամադրում, սա երեխաները շատ արագ զգում են եւ իրենց վրա կարող է սա բավականին բացասական ազդեցություն ունենալ։ Եվ ինչպես են իրենք արտահայտում են լացով, ինչ որ բան չեն ուզում անել, իրենց քմահաճություններն են առաջ տանում, կարող են անտարբեր լինել, կարող են վախեր, ամենակարևոր բաներից մեկ այս տարիքում որ լինում է, դա բաժանման վախն է։ Այսինքն, եթե երեխան կարող է տեսնել, որ վաղուց մայրիկը չի գալիս կամ հայրիկը չի գալիս կամ ընտանիքի որևէ անդամ, ինքը կարչում է մյուսին։ Եվ մենակ չի ուզում մնալ, ուր բոլորը գնում են, ինքը ուզում է իրենց հետ լինել, անընդհատ ֆիզիկական պահանջում է ներկայությունը։ Սա նաև տարիքային առանձնահատկություն է, որ երեխաները սիրում են իրենց մտերիմ մեծահասակներին իրենց հայացքի ներքո պահել, այսինքն որտեղ իրենք տեսնում են մեծահասակին, հասկանում են, որ մեծահասակը կա իրենց կողքին է, իսկ որտեղ ոչ, իրենք սկսում են անհանգստանալ կամ փնտրել։ Հաջորդ տարիքային փուլը, եթե վերցնենք 3-5 տարեկանը, երևի հասկանում եք, որ պայմանական են սրանք մի փոքր, որտեղ գրականության մեջ հաճախ նշում են 0-ից 2, 2-ից 5, 5-ից 8 կամ 9, 1-1.5 տարին համարենք, որ կարող են գրականության մեջ տարբեր տարիքներ գրված լինել։ 3-5 տարեկան դարձյալ երեխաները չեն հասկանում, որ եթե այստեղ այնտեղ իսպառ բացակայում է, թե մահը ինչ է, ընդհանրապես չեն հասկանում ինչ է մահը 0-3 տարեկան, այստեղ կարող են տեսնել, որ իրենց հարազատը չկա, բայց հասկանում, որ ինքը վերադառնալու է, էլի մահը որպես անդառնալի երևույթ իրենք չեն հասկանում։ Եվ շատ հաճախ հավատում են, որ հիմա իրենք կարող են անել ինչ-որ բաներ, որ դա կարող է ազդել շրջապատող աշխարհի վրա, դա տարիքային առանձնահատկություն, իրենց զարգացման մասին է խոսում։ Եվ իրենք մտածում են, որ այ եթե ես հիմա ընթրիքը ուտեմ, ինձ խելոք պահեմ, խաղալիքներս հավաքեմ, գուցե մահացած հարազատը հետ կվերադառնա։ Նույնը վերաբերվում է, եթե իրենք օրինակ կենթանի են կորցնում, իրենք դարձյալ կարող են չհավատալ, որ կենթանին կորել է, կարող են սկսել փնտրել։ Երբեմն թաղված կենթանիներին փորձում են գնալ, հանել, գտնել, այսինքն իրենք հասկանում են, որ ինչ-որ մեկը բացակայի մեջ կա, կարող են լսել այդ մահբառը, որ իրենց ասեն մահացել է, բայց միևնույն է, իրենք չեն կարող պատկերացնել, որ դա անդառնալի երևույթ է։ Իրենք միշտ հավատալու են, որ իրենց կորցրած հարազատը վերադառնալու է, միշտ չէ, մինչև որոշակի տարիք։ Ինչպես է արտահայտվում, իրենք սկսում են հարցեր տալ, որը բխում է իրենց աշխարհը ընկալելու շատ բառացի ձևից, եւ կարող է թվալ շատ անտակտ։ Օրինակ, եթե մեր օրերում դեռևս ընդունված է, որ երեխաները տանը կարող են տեսնել հանգուցալի դին, իրենք կարող են գնալ, խոսալ, բարկանալ, ջղայնանալ, ասել վեր կաց, ինչ ես պարկել էստեղ, կամ կարող են մտերիմ մեծահասակներին ասել, բա դու երբ ես մեռնելու։ Ես սա նրա համար չէ, որ երեխաները ապրումներ չունեն, այլ նրանից է, որ երեխան չի հասկանում, չէ տեղի ունեն։ Երեխան շատ անհանգստանում է, թե ով է իրեն խնամելու, եւ ուզում է հասկանալ շրջապատող մարդիկ ոչ են գնալու եւ ինչ-որ երկար ժամանակով բացակայեն, եւ ուզում է հասկանալ, ովքեր են խնամելու իր մասին, հոգտանելու իր համար։ Նրանց փաստերի ընկալումն էլ շատ տարբեր է լինում,
իրենք կարող են ասել, որ այո, ես գիտեմ, հայրիկը մահացել է կամ մայրիկը մահացել է, բայց հաջորդ պահին հետ վերադառնալ եւ հարցնել, բայց ինքը երբ է հետ գալու տուն, սա ինձ խոսում է նրա մասին, որ ընկալումը երեխաների դեռևս այնպեսին չէ, որ նրանք հասկանան, որ մահանդառնալի երևույթ է եւ սա կախված է տարիքից։ Հաճախ նրանց մոտ կարող է արտահայտվել հետընթաց, ռեգրես։ Նրանք կարող են անել գործողություններ, որոնք անում են ավելի փոքր տարիքում։ Օրինակ կարող են մատ ծծել, որ փոքր տարիքում արել են 1 տարեկան, 2 տարեկան, բայց էլ չէին անում, դա դադարել են։ Կամ կարող են երազներ տեսնել, վերթռնել։ Եվ պիտի հիշենք, քանի որ երեխաները շատ դժվարությամբ են բարերով արտահայտում իրենց զգացմունքները, իրենք շատ ավելի վարքում դա ցույց կտան։ Այսինքն կարող են խաղեր խաղալ, կարճած մնալ, այստեղ էլ դեռ պահպանվում է հարազատին կարճած մնալը, բաժանման վախը, թույլ չտալ, որ իրենց հետ գտնվող մեծահասակը հեռու գնա, կարող են քմահաճություններ անել, կարող է ուշադրությունը կենտրոնացած չլինել, բավարար, կարող են մեկ ուրախանալ, մեկ տխրել, մեկ ավելի ջղային լինել, խաղալիքներ կոտրել։ Հաջորդ տարիքային փուլում, որ պայմանականորեն ընտրել ենք 5-ից 8 տարեկանը, այստեղ արդեն հասկանում են, որ մահն անդառնալի է, այսինքն նա ովորվում է։ Պետրոսյանես, ես ուղղությամբ խնդրում ձեզ ընդհատելու համար, պարզապես մեր հետևորդներին ասեմ, որ մենք տեսնում ենք բազմաթիվ հարցեր ունեք, դրանք անպայման հնչեցնելու հնարավորություն ձեզ կընձեռենք, պարզապես Տիկին Պետրոսյանի խոսքի ավարտից հետո։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Պետրոսյան, շարունակեք։ Հա, խնդրեմ, իհարկե։ Անկեղծ ասած, դա երևի ընդունված ձևն է, եթե հարցեր ինչ ուշ տապեն, ես կարող եմ այլ պատասխանել, բայց եթե ընդունվածը, որ մենք վերջում պատասխանենք, վերջում կարծում եմ ժամանակ կմնա բոլոր հարցերին կանրադառնալ։ Ուրեմն այս տարիքում հասկանում եմ, որ մահը անդառնալի է, եւ բնականաբար իրենց ապրումներից շատ լինում է, որ իրենք սկսում են ջղայնանալ։ Ջղայնանալ այն մարդու վրա, ով մահացել է, այսինքն ինչու է իրենց թողել, ինչու է գնացել, ինչու հետ չի գալիս, ավելի են կարչում ու կապվում իրենց խնամող մեծահասակից կամ ծնողներից, կենթանի մնացածից կամ տատիկից կամ պապիկից կամ երկու ծնողներից, եթե տատիկ պապիկն են մահացել։ Եվ այստեղ մենք միշտ խոսում ենք մասնագետների հետ խոսելուց այդ մասին, այս տարիքը համարվում է նաև մահվան վախի տարիք, որպես տարիքային առանձնահատկություն, ինչու, որովհետև իրենք հասկանում են, որ մահը դառնալի է, դրա համար էլ սկսում են վախենալ, որ իրենց հարազատը կամ ծնողը կարող է մահանալ։ Եվ երբեմն, եթե այս տարիքում, որտեղ առաջանում է այս վախը, համընկնում է, որ երեխան հարազատ է կորցնում, այս կորստի, այս վշտի ապրումը որպես հետևանք թողնում է նաև վախեր շատ և դժվարանում է ապրումը շատ-շատ դեպքերում։ Դարձյալ նրանք երեխաները այս տարիքի դժվարանում են խոսել իրենց զգացմունքների մասին, ապրում են ուժեղ ջղայնություն, իրենց թույլ են, չեն տալիս տխրել։ Մեր մշակույթում հատկապես տղաներին շատ հաճախ լացելու հետ կապված կարող են ասել՝ մի լացի, մի տխրի, եւ ընդհանրապես, ասենք, մի տեսակ մենք ուզում ենք էլ երեխաներին տխրությունից պաշտպանենք։ Երբ որ տեսնում ենք, որ երեխան տխուր է, մենք ամեն բան ուզում ենք անենք, որ ինքը չտխրի, բայց մենք մեր այդ վարքով խախտում ենք վշտի ապրման կարևոր ընթացք, եւ թույլ չենք տալիս, որ երեխան ավելի, ինչպես ասեմ, բառը, որ հեշտ լինի, կոնստրուկտիվ ձևով ապրի այդ վիշտը, եթե կարելի է իհարկե այդպես ասել, այսինքն մենք լուրջ կարող ենք բարդություններ առաջացնել երեխայի համար, եթե հանկարծ մենք չընդունենք, որ երեխան տխրելու իրավունք ունի, եւ փորձենք ամեն կերպ իրեն ուրախացնել, դա նշանակում է, որ մենք թույլ չենք տալիս երեխանին մի կարևոր ապրում ապրի, եւ զրկում ենք իրեն իրավունքից հարազատի կորուստը ապրելու։ Հաջորդ տարիքային փուլում, մոտ պայմանականորեն դա 8-ից 12 տարեկանը,
ընդունենք, իհարկե իրենք հասկանում են արդեն մահվանանդառնալիությունը եւ բավականին մեծ հետաքրքրություն են ցույց տալիս, թե ինչ է տեղի ունենում ֆիզիկապես մարդկանց հետ, երբ որ մարդիկ մահանում են։ Կենսաբանական ինչ որ գործընթացների մասին են սկսում անհանգստանալ, արտահայտվում է, երբեմն երեխաները կարող են իրենք էլ ուզենալ մահանալ։ Բայց սա պետք չի դիտարկել որպես սուիցիդալ միտք կամ ինքնասպանության միտք, որովհետև դա առավել շատ ցույց է տալիս, որ երեխան ուզում է լինել մեծահասակի հետ, ինքը ճանապարհներ է փնտրում լինել մահացած մեծահասակի հետ, հարազատի հետ, ով որ ունոր կործրել է երեխան, եւ նրա նման մտքեր է արտահայտում, այսինքն ինքը կուզեր լինել այն տեղում, որտեղ որ կարողանա շփվել իր հարազատի հետ։ Երբեմն այս վաղ դեռահասային տարիքում նաեւ երեխաների մտքերը կապված են լինում այդ իրենց կրոնական հավատալիքների հետ կապված, հա, կարող են ասել օրինակ մահվանից հետո կյանք կա, այսպես է լինում, այնպես է լինում, եւ երեխաները արագ իրենք էլ ցանկանան մահանան, որովհետեւ այդպիսի կյանք կա եւ լինեն իրենց հարազատի հետ։ Բայց սա կարող է բոլոր ընտանիքներում չլինել, սա կապված է երեխայի ընտանիքի կրոնական հավատալիքներից։ Երեխաները այստեղ էլ վաղ դեռահասները ունենում են դժվարություններ ուսման մեջ, անհանգստություն, կարող են ըմբոստություն ցույց տալ, կարող են մեկուսանալ, կարող են ունենալ ֆիզիկական ինչ-որ դրսևորումներ։ Ես բոլոր այս 3 տարիքային փուլերում չասեցի կարևոր բան, երեխաները, քանի որ բարերով չեն կարողանում իրենց զգացմունքները արտահայտել, իրենք կարող են ունենալ ֆիզիոլոգիական սիմպտոմներ կապված իրենց ապրումների հետ։ Եվ դա էլ կարող է իրենց մոտ լրացուցիչ վախեր ստեղծել, որովհետև իրենք կարող են չհասկանալ, թե ինչու է օրինակ իրենց փորը ցավում, չգիտեմ, ոտքերը դողում կամ ուրիշ տեսակ ֆիզիկական դրսևորումներ, որ իրենք ունենում են, եւ իրենց համար դա անկառավարելի է եւ անսովոր։ Որքան տարիքը փոքր, այնքան այդ ֆիզիկական սիմպտոմների առկայությունը շատ։ 12 եւ ավել տարիների ընթացքում, մինչեւ 15, ասենք, կամ մինչեւ 16, մինչեւ վաղ պատանեկան տարիք, այստեղ իրենց մահվան մասին պատկերացումները այնպիսին են, ինչպես մեծահասակների պատկերացումները, եւ իրենք հաճախ հետաքրքրում են մահվան էգզիստենցիալ խնդիրներով, մահվան իմաստով, ինչ է լինում մահվանից հետո, ինչպես իմաստավորել այն, այս տեսակ հարցեր են սկսում հետաքրքրել դեռահասներին։ Այս տարիքային փուլում եւ նախորդ տարիքային փուլում էլ երեխաները դարձյալ դժվար են խոսում, եթե այնտեղ փոքր ավելի տարիքում չեն կարողանում խոսել ընդհանրապես, չգիտեն ոնց խոսեն, բարերը չեն հերիքում, հաճախ զգացմունքների անունները չգիտեն, որ կարողանան արտահայտել, այստեղ գիտեն դեռահասները, բայց ուղղակի դժվարանում են կիսել, այսինքն իրենք սովոր չեն իրենց հույզերը կիսել մեծահասակների հետ, դա իրենց համար, եթե ընտանիքի մշակույթում էլ դա ընդունված չի, իրենց համար դա մեծ դժվարություն է։ Կարող են շատ ուժեղ հուզական ռեակցիաներ ունենալ եւ դրանց արտահայտումն էլ դժվարանա ինչ որտեղ։ Իրենք շատ հաճախ կարող են դիմել ավելի շուտ, ավելի ճիշտ իրենց հասակակիցներին, քան մեծահասակներին։ Հասակակիցների հետ այս տարիքում դեռահասները ավելի հեշտ կարող են խոսել իրենց ապրումներից, մտքերից, քան մեծահասակների հետ։ Սա էլ է շատ կապված տարիքային առանձնահատկությունների հետ, եւ սա մենք պիտի հաշվի առնենք, որ այդպես հեշտությամբ երեխաները մեր հետ չեն խոսի եւ չեն կիսվի մեր հետ։ Մի ուրիշ մի բան էլ է այստեղ տեղի ունենում, սա կարող է տեղ ունենալ նախորդ տարիքային փուլում էլ, երբ որ երեխաները իրենց վրա վերցնում են շատ մեծ պատասխանատվություն ընտանեկան ինչ-որ հարցերում։ Օրինակ իրենք մտածում են, որ պիտի հայրիկի փոխարեն հոգ տանեն մյուսների համար, օգնեն շատ մայրիկին, այս իրենց գուցե շատ բարի մղումները խանգարում են նրանց ապրել իրենց վիշտը եւ իրենց ուսերին դնում են տարիքին անհամապատասխան ծանրություն։ Եվ բնականաբար մենք մեծահասակներս պիտի ուշադիր լինենք, որ այդ ծանրությունը երեխան իր ուսերին չվերցնի եւ ինքը ապրի իր մանկությունը եւ դեռահասությունը։
Կարող են լինել դարձյալ սովորելու դժվարություններ, կարող են ունենալ դեպրեսիվ տրամադրություն, կարող են ունենալ շատ ըմբոստ վարք, կարող են ոչ սոցիալական վարք դրսևորել, կարող են օգտագործել ալկոհոլ, թմրանյութ, վիճակագրությունը ցույց է տալիս, որ սա շատ հազվադեպ հանդիպող չի։ Հաջորդը, սրա մասին շատ են խոսում և կա շատ տարբեր մոտեցումներ, վիշտ ապրվում է ինչ-որ փուլերով, սա ոնց որ հետազոտական ճանապարհով ձեռք բերված մի տեղեկություն է, որը որ մենք օգտագործում ենք, որպեսզի հասկանանք ինչ է տեղի ունենում այն մարդկանց հետ, ովքեր որ ունեն կորուստ և ապրում են վիշտ։ Հետաքրքիրն այն է, որ հեղինակները սա բացահայտել են այն մարդկանց մոտ առաջի հերթին, ում հայտնել են իրենց իսկ մահվան մասին, այսինքն ովքեր որ դատապարտված են եղել, ունեցել են անբուժելի հիվանդություններ և պետք է մահանան, և այդ մարդկանց, երբ որ ասել են, որ դուք պետք է մահանաք, և հետո հետևել են նրանց իրակցաներին, նրանք ապրել են որոշակի ապրումներ, որոշակի փուլերով, և հետո այն ապրումները, ինչ որ նկատել են այս մահացող հիվանդների մոտ, պարզվել է, որ ընդհանրապես բոլոր մարդիկ են ունենում, ովքեր ունենում են կորուստ, այսինքն եթե մարդը կորցնում է իր առողջությունը կամ կյանքը, ինքը ունեցել է նույն ապրումները, փուլերը, ինչ որ այն մարդիկ, ովքեր հարազատի կորուստ են ունեցել, և այս փուլերը աշխատում են նաև երեխաների համար, դեռահասների համար, բնականաբար ոչ 0-ից 3 տարեկան երեխաների համար, գուցե նույնիսկ 3-ից 5 տարեկան երեխաների համար, ընդհանրապես որևէ մեկի համար ինքը իր ճշգրիտ հերթականությունը և ապրման ձևը չունի, դա շատ անհատական է, բայց սա մի տեղեկություն է, որ մեզ օգնում է հասկանալ այն մարդկանց ռեակցիաները, ովքեր ապրում են վիշտ։ Ինչ է տեղի ունենում առաջինը, մերժում են իրողությունը, մի ուրիշ դասակարգման մեջ առաջի փուլը նշում են որպես հենց շոկը, երբ որ ոչինչ չեն հասկանում, չեն ուզում ընդունեն, այսինքն հետո մերժում, ես չեմ ուզում ընդունեմ, որ իմ հարազատը մահացել է, ես չեմ ուզում ընդունեմ, որ ես իմ տունը չեմ վերադարձնելու, մենք բոլորս չենք ուզում ընդունենք, որ մենք հողեր ենք կորցրել և դա անդառնալի, այսինքն մերժում են իրողությունը։ Դրանից հետո գալիս է, սկսում են շատ բարկանալ, այսինքն երբ որ սկսում են հասկանալ, որ չէ, կորուստը կա, սկսում են ջղայնանալ այդ իրականության դեմ, իրանք չեն ուզում այդ իրականությունը ճանաչեն։ Եվ բարկությունը կարող է լինել ում ասես նկատմամբ, ընդհուպ մինչև մահացած մարդու նկատմամբ, շրջապատող մարդկանց նկատմամբ, քույր եղբայրների նկատմամբ, աստծո նկատմամբ, իրականության նկատմամբ, և կարող է արտահայտվել բավականին ուժեղ։ Հետո, երբ որ բարգության փուլը տեղը զիջում է, սկսում են այսպես կոչված բանակցությունների փուլը, մտածում են ինչ անեն, որ այս իրականությունը փոխվի, ինչ անեն, որ մահացածին հետ վերադարձնեն։ Եվ երբ որ հասկանում են, որ իրողությունը այնպիսին է, որ իրենց հարազատը այո չկա, բնականաբար դրան պատասխան ռեակցիան լինում է տխրությունը, իրենք կարող են շատ տխրել, լաց լինել, ողբալ իրենց հարազատի կորուստը, հետո ընդունում են, որ իրենք պիտի շարունակեն ապրել նոր իրականության մեջ, որտեղ իրենց հարազատ մարդը չկա, կամ նոր իրականության մեջ, որտեղ իրենց կենդանին չկա, տունը չկա, հարազատ միջավայրը չկա։ Բնականաբար այս փուլերը պարտադիր չեն, ապրվում են շատ անհատական, ինչպես վիշտը, շատ-շատ անհատական, այստեղ երբեք կոնկրետ գծված բանաձևեր չկան, և կարող են փուլերը մեկը մեկով փոխարինվել, ինչ-որ մեկը կարող է բացակայել, բայց երբեմն սրանց նկարագրությունը, որ ունենում ենք, մեզ օգնում է դիմացինների ապրումները հասկանալ որպես այդպիսին։ Շատ հեղինակներ հիմա շեշտը դնում են ոչ թե այս փուլերի վրա, այլ թե այդ փուլերում ինչ խնդիրներ պիտի լուծել,
Այսինքն ինչպես պիտի օգնել, որ բարկությունը կառավարեն, ինչպես պիտի ընդունել, որ իրականությունը ընդունեն, այսինքն կան խնդիրներ, որոնք ամեն փուլում պիտի կորուստ ապրող մարդը երեխան լուծի եւ օգնում են դրան։ Ելեմ ասում, փուլերը բնականաբար չեն վերաբերվի 0-ից 3 տարեկան, ասենք երեխաներին, բայց կվերաբերվեն իրենց խնամող մեծահասակներին, եւ երեխան էլ այդ մեծահասակի հետ այս ընթացքով հերթով կանցնի, հա, եթե բարգություն կունենա մեծահասակով, իրեն խնամում է, ինքն էլ դա որպես լարվածություն, ստրես իր հարազատներից կընկալի ու կտեսնի։ Հաջորդը, ինչի մասին որ ուզում եմ ասել, սրանք ցանկացած կորստի դեպքում, ցանկացած մշակույթ ունի իր արարողությունները, եւ իրականության մեջ երեխան առաջին հերթին բախվում է այս արարողություններին, եւ մեր համար միշտ հարց է առաջանում, թե երեխան պիտի մասնակցի այդ արարողություններին, չպիտի մասնակցի։ Ես սրան շատ ավելի ուշել կանդրադառնամ, բայց այստեղ մի քանի բառով ասեմ, որ ընդհանրապես այդ արարողությունները, կլինեն դրանք կրոնական կամ այդ մշակութային, ընտանիքը ինչ-որ բան կավելացնի կրոնականին թե ոչ, իրենց կարևոր ֆունկցիան ունեն։ Իրենք օգնում են, որ մենք կամաց-կամաց ընդունենք, հասկանանք այն ինչ է տեղ ունեցել, եւ փորձենք հրաժեշտ տալ։ Հրաժեշտի մասին ես էլի ուշ կխոսեմ։ Եվ այստեղ հարց է առաջանում, թե երեխաները մասնակցեն, թե չմասնակցեն եւ ինչ անեն։ Ինչպես երեխան իրավունք ունի ապրելու վիշտը, այնպես էլ երեխան իրավունք ունի մասնակցելու մահացածի հետ կատարվող արարողություններին, բայց միայն մի տարբերությամբ, որ կախված տարիքային առանձնահատկություններից, երեխայի անձից, իր հաղթահարման մեխանիզմներից, նախկին փորձառությունից, մենք անպայման պիտի հաշվի առնենք նրա ցանկությունը, հարցնենք իրեն, բացատրենք իրեն, մանրամասն տեղեկություններ տանք, թե ինչ է լինելու, ինչպես է լինելու, ինչի ականատես լինելու երեխան, եւ հետո նոր միայն դրանից հետո ըստ երեխայի ցանկության կազմակերպենք իր մասնակցությունը։ Այստեղ որևէ պարտադիր բաներ իհարկե չենք անում, բայց չենք էլ խուսափում երեխային այդ արարողություններին մասնակից դարձնելուց։ Ոնց որ առաջի տեղ է մղվում երեխայի ցանկությունը հարցնել, երեխայի կողքին լինել եւ ամեն պահի բացատրել, թե ինչ է տեսնում երեխան, մինչեւ դա էլ բացատրել եւ այդ ընթացքում էլ օգնել, որ երեխան հասկանա ինչ է տեսնում եւ կարողանա ցույց տալ կամ ապրել իր ապրումները։ Սա վշտի տեսակներն են, ես կուզեմ, որ այս սլայդը անցնենք առաջ, որովհետև այստեղից մի երկու բան կուզեմ ասել, որ երեխաներն էլ կարող են ապրել վիշտը, ընդհանրապես դասակարգում են, որպեսզի մենք հասկանանք, երեխան ապրում է այդ վշտի փուլերը իր ընթացքով, թե ունի մասնագիտական աջակցության կարիք, որովհետև կարող է այդպես լինել, մենք պիտի հասկանանք, թե ինչ են իր ռեակցիաները։ Այդ ռեակցիաների մասին ես քիչ առաջ խոսեցի, բայց եթե մենք ունենք օրինակ շատ ուժեղ ապրումներ երեխայի եւ դրանք տևում են երկարատև, եւ այդ ապրումների մեջ երկար ժամանակի մեջ որևէ փոփոխություններ չեն ունենում, երեխան ցույց է տալիս խիստ ոչ սոցիալական վարք, հնարավոր է, որ անհրաժեշտ է, որ մենք դիմենք մասնագետների աջակցությանը։ Վշտի տեսակներից նաեւ պիտի իմանանք, որ օրինակ ուրիշ կերպ է ապրվում, երբ որ կորուստը սպասված, ասում են սպասված վիշտ, դա վերաբերվում է, ասենք, երբ որ ընտանիքում կա հիվանդ հարազատ, կամ դա ծնողներից մեկն է, եւ երեխաները ապրում են այդ իրողության մեջ, եւ ըստ մասնագետների իրենք պիտի տեղյակել լինեն, իրենց պիտի ասվի ինչ է սպասվում իրենց հարազատին, եւ սա ապրվում է մի քիչ ուրիշ կերպ։ Անկեղծ ասած, այդ հետաձգված վիշտ, քրոնիկական վիշտ, թաքնված վիշտ,
կարծում եմ այս պահին չափից ավելի ակտուալ չի, եթե հարցեր կլինեն հետո սրա վերաբերյալ, ես սրանք անդրադառնամ, բայց իմանանք, որ ըստ ռեակցիաների սրության երբեմն հարազատները կամ ուսուցիչները կամ սոցիալական աշխատողները, ովքեր երեխայի հետ են դաստիարակները աշխատում են, իրենք պիտի մտածեն մասնագետի դիմելու։ Ինչու ես առաջի հերթին իրենց մասին ասացի, ոչ թե ընտանիքի անդամի, որովհետև հաճախ ընտանիքի անդամները կամ ծնողներից մեկ, ով կենթանի է մնացել, ելնելով իրենց ապրումների ուժգնությունից, կարող են բաց թողնել երեխայի ապրումների վարքի ինչ-որ դրսևորումներ։ Ընդունենք, որ հեշտ չի որևէ մեկի համար կորուստ ապրել, նաև մեծահասակի, բնականաբար իրենց համար կրկնակի դժվար է և իրենց ապրումները ապրել, և աջակից լինել երեխային, և այս ամենը տանելը հեշտ չի, դրա համար մյուս շրջապատող միջավայրի օգնող, աջակցող մարդիկ պիտի շատ ուշադիր լինեն այս դրսևորումներին կորուստ ապրող ընտանիքի նկատմամբ ընդհանրապես։ Երբ պետք է խոսել երեխայի հետ և պետք է խոսել, թե չէ, շատ կարևոր է, որ եթե մենք ուզում ենք օգնել, որ երեխան միշտ ապրի, մենք կարողանանք խոսել երեխայի հետ։ Այսինքն մենք սովորաբար խոսում ենք, երբ որ կորուստ կա, և դրանից հետո ենք խոսում, և մեր այս ամբողջ օրվա այս մեր հանդիպման ընթացքում խոսացածը վերաբերվում է հենց կորստից հետո ինչ ենք անելու, բայց մի մաս կա, որը վերաբերվում է իսկ արդյոք, եթե կորուստ չկա, մենք պիտի խոսենք երեխաների հետ մահվան մասին, թե ոչ։ Որևէ տեղ ընդունված, ես չեմ, կհամարձակվեմ ասել, որ ընդունված չի, եթե առիթը չկա, մենք ուղղակի չենք նստում եւ երեխայի հետ խոսում, որ գիտես, մահ կա, մի օր ես եմ մահանալու, մի օր տատիկն է մահանալու, եւ այլն։ Եվ դա կախված է էլի ընտանիքի մշակույթից, հասարակության մշակույթից, ինչպես են իրանք վերաբերվում մահվանը, և կարող են խոսել, թե չէ, բայց քանի որ մահ երեխաները տեսնելու են, կորուստ ունենալու են, իրենց կյանքի վաղ տարիքից սկսած դա տեսնելու են, ասենք իրենց կենթանին է մահանալու կամ իրենք կարող են ականատես լինել հարևանի, հարազատի, բարեկամի, լսեն, փողոցում տեսնեն, իրենց դասընկերոջ ընտանիքի անդամներից մեկը կմահանա, բնականաբար երեխան այսպես թե այնպես առնչվում է այդ իրողությանը, և բնականաբար մենք մեծահասակներս տարբեր տարիքում մենք առիթը պիտի բաց չթողնենք, որ երեխաներին գաղափար տանք, թե ինչ է մահը, և որքան իրենք տեղեկացված դրանից, ապա ինչ-որ չափով նաև պաշտպանված, ինչ-որ չափով մենք կօգնենք կամ կնպաստենք իրենց հետո կորուստ ապրելուն։ Իհարկե դժվար է ասել, իսկ ինչպես են խոսում դրա մասին, դա տարբերակները կարող են լինել, մենք կարող ենք ուղղակի որպես երեխայի կյանքին պատրաստելու մի ձև կամ մի ընթաց կամ մի իրողություն, մի դաս, այսպես ասած, նվիրենք դրան, որ մի հարմար առիթ գտնենք և երեխայի հետ խոսենք մահվան մասին։ Բայց կյանքը տալիս է դրա շատ առիթները, և շատ հեշտ է խոսել համեմատության լեզվով, որովհետև բնության մեջ մենք ունենք շատ երևույթներ, որ ինչ-որ մի բան սկսում է, վերջանում է, հետո նորից, այսինքն բնության օրինակ, այդ շարունակականության, չգիտեմ, տերևների դեղնելու, չորանալու, թափվելու, բողբոջելու կամ կենթանիների կամ բույսերի, այսինքն համեմատության, բնության հետ համեմատության միջոցով մենք կարող ենք ցանկացած առիթ օգտագործել երեխաների տալու ինչ-որ բանի ավարտի կամ հարաբերական ավարտի գաղափարը։ Սա եւ դպրոցում պիտի խնդիր լինի, կարծում եմ ուսուցիչների համար, սա եւ հարազատների համար, եւ մանկապարտեզում դաստիարակների համար, որ երբ որ հանկարծ ինչ-որ բնության իրողության ականատես են լինում և խոսում են, անպայման
իրենց մտքում ունենան, որ սա առիթ է, որ իրենք կարող են ասել, որ այ, չգիտեմ, կամ կենթանի մահանալու, կամ բույսը չորանալու հետ, ինչպես է տեղի ունենում, կամ չոր համեմատություններ անել և ինչ-որ կերպ խոսել մահվան մասին։ Այստեղ կարևորը հասկանալ երեխայի հասկանցման մակարդակը, ինչպես ասցինք տարիքներով եթե նշում ենք, ապա տարբեր տարիքներում հասկացումը լինում է տարբեր և նաև լինում է անհատական։ Այսինքն նույն տարիքի երեխաները կարող են մի քիչ տարբեր կերպ հասկանալ իրողությունը, սա անպայման հաշվի առնելով մենք կարող ենք մահվան մասին խոսել մինչև կորուստ ունենալը և երեխաներին տեղեկություններ տալ։ Իսկ հարազատի մահվանից հետո, երբ որ մենք խոսում ենք մահվան մասին, սա ուղղակի անհրաժեշտություն է։ Մենք էլի դա կարող ենք անել հատուկ ընտրված տեղում կամ որ շատ-շատ ավելի կարևորը պիտի զգայուն լինենք և պահը բաց չթողնենք այդ երբ է, որ երեխան գուցե ուզում է խոսել, որովհետև ասացինք, որ երեխաները դժվար են խոսում, հեշտությամբ չեն արտահայտում իրենց մտքերը, առավել ևս էմոցիաները, և երբ որ տեսնում ենք, որ երեխան պատրաստ է կամ ուզում է, ապա այդ առիթը պիտի բաց չթողենք, անպայման խոսենք երեխայի հետ կատարվածի մասին, իր ապրումների մասին, իր մտքերի մասին, որպես այդպիսին։ Բայց հաջորդը գալիս է, թե ինչպես պիտի խոսենք երեխայի հետ։ Մի քանի գործոններ կան, որ երեխայի հետ խոսելիս պետք է հաշվի առնենք։ Դա, որ երեխան հիմա ունի շատ, գտնվում է շատ առանձնահատուկ, ինչ-որ եզակի հոգեվիճակում և դա շատ կարևոր է, որ մենք պիտի հասկանանք, որ ինքը ունի ապրումների շատ ունիկալ մի խումբ։ Հաջորդը, որ պիտի հասկանանք իր զարգացման մակարդակը, հասկանալու աստիճանը, պիտի հաշվի առնենք իր անհանգստությունը, մտքերը ու զգացմունքները, այսինքն մեր խոսելը այս ամեն ինչը պիտի հաշվի առնի, հակառակ դեպքում մենք կարող ենք չնպաստել, որ երեխան շարունակի խոսելը մեր հետ։ Շատ կարևոր է, որ մենք շատ անկեղծ լինենք երեխայի հետ, շատ ընդունված տեսակետ է, որ այս մի լավ թարգմանության հանդիպեցի մեղմ ասացություն, էֆեմիզմները հայերենում մեղմ ասացություն են թարգմանում, ճիշտ ասած ինձ շատ հետաքրքիր թվաց այդ բառը, այսինքն մենք հաճախ երեխաների հետ խոսելուց ասում ենք, որ մեզանից հեռացել է այս ինչ մարդը կամ հայրիկը կամ տատիկը կամ գնացել է էլ չի վերադառնալու։ Սրանք այդ մեղմ ասացություններն են, մենք ոչ թե բառը ուղղակիորեն ասում ենք, որ մահացել է, այլ ուրիշ կերպ ենք արտահայտում դա, խորհուրդ է տրվում դա չանել, ուղղակի երեխայի հետ ուղղակիորեն ասել, որ մահացել է։ Ինչու՞, որովհետև ելնելով իրենց տարիքային առանձնահատկություններից, մեզանից հեռացել են, ունի ուրիշ իմաստ, երեխան ուրիշ կերպ կարող է հասկանալ իր տարիքին համապատասխան, այսինքն ինչ են նշանակում հեռացել է, ուրեմն ինձ չի սիրում գնացել է, ուրեմն մենք լավը չենք, որ մեզ թողել գնացել է, այսինքն մենք կոնկրետ օգտագործում ենք բարերը, թույլ չտալով, որ երեխան իր ներսում որոշակի մեկնաբանություններ անի կապված մեր արտահայտությունների հետ, որ մենք փոխարինում ենք մահ բառով, կամ ասենք, որ քնած է, օրինակ, եթե 3-5 տարեկան երեխային ասես, որ ինքը քնած է, ուզենանք դրանով բացատրենք, երեխայի մոտ շատ տարբեր մտքեր կառաջանան և ապա կողմնորոշում։ Երեխայի հետ խոսելուց նաև մի կարևոր բան պիտի հաշվի առնենք, որ և ընդհանրապես կորստի հետ կապված է, միշտ չէ, որ մենք բոլոր պատասխանները ունենք, և դա մենք միշտ մտքում պիտի ունենանք, այսինքն կարող ենք երեխային ասել, որ դրա պատասխանը չունեմ, մենք իրար հետ կգտնենք դրա պատասխանը։ Հաջորդը սա վերաբերվում էր, որ մենք պիտի շատ ներգրավված լինենք, ասենք այն ինչ որ կատարվել է կամ կատարվում է, պիտի երեխային ասել դրա մասին, եթե
մահատեղի է ունեցել, ապա տալ մահվան պատճառների մասին, ասենք հարազատը հիվանդ էր դրա համար մահացել, գնացել էր պատերազմ, պատերազմ է այնտեղ դրա համար է, որ զոհվել է, եւ բնականաբար երեխան պիտի ներգրավված լինի ոչ միայն այս տեղեկությունները իմանալուն, նաեւ ինչպես քիչ առաջ նշեցի, արարողություններին, որը որ մենք անում ենք կորստի հետ կապված, այսինքն մահվան հետ կապված թաղման արարողություններ, հոգեհանգստի արարողություններ, եւ ինչպես նշեցի արդեն, այստեղ կարեւոր է երեխայի ցանկությունը, եւ երեխայի ցանկությունն էլ պիտի հիմնված լինի այն տեղեկության վրա, որ մենք կտանք, թե ինչ է լինելու եւ ինչպես։ Երեխան դա պիտի իմանա, որովհետեւ հնարավոր է, որ ինքը այդ փորձառությունը մինչ այդ չի ունեցել։ Հաջորդ սկզբունքը դա, ինչպես խոսելու, լսել երեխային, թույլ տալ, որ այն ինչ որ իր մտքում անհանգստացնող է, խոսի երեխան դրա մասին, որովհետև մենք կարող ենք ասել, չես կարող էսպես արտահայտվես, բայց դու ո՞նց կարող ես էսպես խոսես քո մահացած հոր կամ մոր մասին։ Երեխան պիտի ասի այն ամենը, ինչ իր մտքում կա, եթե ինքը ուզում է բարկացած արտահայտություններ անել, այո, պիտի թույլ տանք, որ ինքը անի, եթե հանկարծ իր մտքում մեղած մտքերը չարտահայտեց, ինքը կպակվի եւ մենք կկործնենք երեխայի հետ խոսելու հնարավորությունը։ Արդեն ասացի, որ շատ կարեւոր է, որ պահը բաց չթողնենք, երբ որ երեխան պատրաստ է խոսելու, որովհետեւ ոչ միշտ է, որ իրենք ուզում են կամ պատրաստ են խոսել։ Եվ հիշենք մեր խոսելու ժամանակ, հիշենք, որ երեխաները ունենում են այդ ֆանտազիաները, երբ որ իրենք ուզում են այդ կորուստը ապրել, իրենք կարող են մտածել, որ լավ կներ, որ իրենք հիմա իրենց ծնողի հետ լինեին մահացած, եւ կուզեին այն միանալ իրեն, ինչքան էլ որ մեզ ցավալի լինի նման բան լսել, մենք մտածենք, վայ, երեխան ուզում է մահանալ, դա ինչ սարսափելի է, մենք պիտի ընդունենք, որ այդպիսի մտքեր ունենում են երեխաները։ Իհարկե շատ ուրախadir պիտի լինել երեխայի արտահայտած հնարավոր բոլոր ինքնավնասման կամ ինքնասպանության մտքերի հետ կապված։ Ուրիշ է, որ երեխան կարող ասի, ես էլ կուզենայի մահանալ, որ լինեմ մայրիկիս հետ կամ հայրիկիս հետ, ուրիշ մի բան է, որ ինքը չի կարողանում այդ ապրումներ ապրել կամ այս ամբողջ իրողությունը իր համար անտանելի է, եւ ինքը իրական ինքնասպանության մտքեր ունի։ Այս դեպքում մենք միանգամից դիմում ենք մասնագետների, եթե դա լսել են ուսուցիչները, սոցիալական աշխատողները, միջոցներ են ձեռնարկում, եթե ծնողներն են լսել այդ մասին, դիմում են մասնագետների, շատ ուրախadir ենք լինում այս հարցի վերաբերյալ։ Հաջորդը դա դարձալ վերաբերվում է ինչպես խոսելուն, այսինքն մենք երբեք պիտի չդադարենք երեխայի հետ ինչ որ մի վարք, քանի դեռ համոզված չենք, որ երեխան այն տեղում է միշտ ապրելուց, ինչ տեղում որ մենք կուզենայինք որ լինել, օրինակի համար։ Մենք ինքներս մեծահասակ, երբեմն լինում է, որ երեխաները ընտանիքում կորուստ չեն ունենում մինչև բավականին հասուն տարիք, եւ ասում ես երբեք իմ ընտանիքի անդամներից որևէ մեկը չի մահացել, եւ երեխաները չգիտեն առավել եւս ինչպես ապրեն այդ վիշտ, ոնց ցույց տան իրենց տխրությունը, երեխաներին օրինակ է պետք, այսինքն ընտանիքում մեծահասակը ուրիշ մեծահասակ կամ հարազատներից որևէ մեկը, եթե իր վիշտը ապրելու ձևով օրինակ է ծառայում երեխայի համար, նաև օգնում է վիշտը ապրել, այսինքն երեխան հասկանում է, որ կարելի է լաց լինել, հասկանում է, որ կարելի է տխրել, հասկանում է, որ կարելի է ջղայնանալ, եւ այս ամենը նորմալ է, եւ ինչպես արդեն ասեցի, որ երեխաները սպասում են այդ թույլատրությանը, որ մենք թույլ տանք իրենք տխրեն, թե ոչ, միևնույնն է, իրենք տխրելու են, բայց երբ որ մենք դա թույլ չենք տալիս, նրանց ապրումները շատ խառնվում են իրար, եւ մի տեսակ իրենք հայտնվում են շատ շփոթված վիճակում, եւ երեխաներին շատ կարեւոր է տեսնել իրենց շրջապատում գտնվող մարդկանց անկեղծ զգացմունքները, դա կլինի իրենց մյուս ծնողը կամ չգիտեմ ընտանիքի անդամը, դա կլինի ուսուցիչը, դա կլինի հարևան,
այն մեծահասակները, ովքեր աշխատանքի բերումով կամ ուղղակի շփվում են երեխայի հետ բարեկամական կապերից կամ որևէ կերպ շփվում են, շատ կարևոր է, որ իրենք անկեղծ լինեն իրենց զգացմունքների մեջ, որովհետև եթե իրենք տխուր են, ցույց տան իրենց տխրությունը, եթե իրենք հուզված են, ցույց տան իրենց հուզվածությունը։ Միևնույնն է, երեխաները հասկանալու են, որ դիմացինը հուզված է, բայց եթե անկեղծ չի, իրենք տեսակ իրենք էլ չեն ուզում այդ ապրումները ունենալ, եւ էլի առաջանում է մի տեսակ շփոթվածություն։ Հիմա ճիշտը ո՞րն է։ Ցույց տալ, ցույց չտալ, լավ է թե վատ է։ Իսկ անկեղծ լինելը միշտ մի տեսակ օգնում է, որ երեխան իր ապրումները ցույց տա։ Եվ բնականաբար դրա մասին արդեն անդրադարձանք, որ երբ որ խոսում ենք երեխայի հետ, պիտի անպայման հաշվի առնենք իր եւ տարիքային առանձնահատկությունները եւ իր հասկանալու մակարդակը, այսինքն երեխան ինչ տեղեկություններ ունի, ինչ է հասկանում մահվանից, ինչ չի հասկանում։ Կան որոշակի արտահայտություններ, որ խորհուրդ է տրվում կամ ասել մենք ընդհանրապես օգտագործում ենք, բայց խորհուրդ է տրվում դրանք փոխարինել։ Եվ սա, կարծում եմ, բոլոր մեծահասակներից խնդիրն է, որովհետև եկեք ընդունենք, որ մենք շատ շփոթվում ենք հաճախ երեխաների հետ կորստից խոսելուց կամ երբ որ երեխաները վիշտ են ապրում, խոսել երեխաների հետ այդ վշտի մասին։ Օրինակ, ասենք մենք կարող ենք ասել, ես հաստատ գիտեմ, թե դու ինչ ես զգում, բայց ցանկալի է, որ մենք այս արտահայտությունը փոխարինենք, ես շատ ցավում եմ, որովհետև գիտեմ, որ դու շատ ցավոտ ապրումների միջով ես անցնում հիմա։ Կամ կարող ենք ասել, որ ես դու հասկանում եմ, դու ինչ ես զգում, բայց կարող ենք սա փոխարինել, որ պիտի որ շատ դժվար լինի ապրել այստեղի ունեցածը կամ ընդունել ինչ որ տեղի ա ունեցել քո հետ։ Կամ մենք շատ հաճախ երեխաներին խրախուսում ենք, որ իրենք վերադառնան իրենց նորմալ կյանքին, արագ գնան դպրոց, բաց չթողնեն, չգիտեմ, իրենց ժամանցի ժամերը, բայց մենք պիտի իմանանք, որ վիշտ ժամանակ է պահանջում։ Եվ վշտի ապրումը երբեք չունի այդպես հաստատված ժամանակ, թե ինչքան ժամանակ մենք կարող ենք ապրել։ Կարող ենք դա տևում է ամիսներից մինչև տարի կամ տարուց ավել կամ տարիներ։ Եվ բնականաբար սա մենք իմանում ենք եւ նաեւ ասում ենք երեխաներին։ Իսկ ինչ խոսենք երեխաների հետ։ Ասենք կարող ենք լինել ուսուցիչ, հարազատ, ընտանիքի անդամ, իսկ ինչ պիտի խոսենք։ Մենք գիտենք, որ երեխան կորուստ ունի։ Ուրեմն դուք կարող եք ունենալ շատ ֆորմալ նույնիսկ խոսելու, չգիտեմ, ձեր համար հարցեր մշակեք եւ պատրաստվեք, բայց գաղափարը, որ երեխաներին շատ կարեւոր է, որ խոսեն հենց մահացածի մասին, այսինքն այն, ինչ որ տեղի է ունեցել, իրանք սիրում են պատմել ինչպիսին էր իրենց հարազատը, ով մահացել է, եւ մենք կարող ենք խրախուսել դա հարցերով, ասենք օրինակ, ինչ էր սիրում հայրիկը, ինչ էր կարեւոր նրա համար, կամ ինչ խաղ էիք սիրում իրար հետ խաղալ, կամ ինչ որ հետաքրքիր պատմություն պատմի, որ կապված է իր հարազատի հետ, կամ ինչ երաժշտություններ սիրում, ինչ նախասիրություններ ուներ։ Հարազատի կորցրած հարազատի մասին խոսելը շատ լավ ձև է երեխայի հետ թույլ տալ, որ երեխան ապրի իր վիշտը կամ արտահայտի իր զգացմունքները։ Եթե մենք, չգիտեմ, մեր մտքերում երբևէ խուսափել ենք սա անել, պիտի իմանանք, որ երեխայի հետ շատ կարևոր է խոսել։ Եթե դա անձ է, անձի մասին, եթե երեխան կորցրել է տուն եւ այլ եւ այլ, ապա կարող է խոսել իր հարազատ տան, սենյակի, իրերի,
Եթե դա ընկեր է, ընկերոջ մասին, հա? Այսինքն առաջին հերթին այն ինչ որ պիտի խոսենք երեխայի հետ, խոսում ենք մահացածի մասին եւ փորձում ենք հնարավոր բոլոր հարցերը տալ կապված մահացածի անձի զբաղմունքների, իրար հետ անցկացրած ժամանակի հետ, մտքի հետևում խորքում ունենալով, որ երեխան այս ամեն ինչի միջոցով նաեւ հնարավորություն է ունենում արտահայտել իր զգացմունքները եւ մենք էլ հասկանում ենք, թե ինքը ինչ ապրումներ ունի։ Շատ-շատ ձևեր, որ խորհուրդ են տալիս մասնագետները, մեր անկեղծ ասած այս տեսակ հանդիպումների ֆորմատը մի քիչ թույլ չի տալիս շատ ավելի մանրամասը նկարագրել, թե ինչ տեխնիկաներ, օրինակ ասել, ինչ նկարեն երեխաները կամ ինչպես նկարեն, բայց երեխաների հետ խոսելուց մենք պիտի թույլ տանք, որ ոչ միայն խոսքով պիտի հիշենք, որ կարող են երեխաները ինչ որ բան չուզենալ ասել, կարող են արտահայտել իրենց ապրումները ներողություն նկարելով, գրելով, պատմություններ պատմելով, խաղալով։ Եվ եթե մենք գիտենք, որ սա իրենց զգացմունքների, ապրումների արտահայտման ինչու՞ չէ բնականոն ձևն է, նշանակում է սա պիտի խրախուսենք եւ պիտի ունենանք հատուկ ձևեր։ Ասենք, իսկ ինչպես խոսեն, օրինակ, իրենց ֆիզիկական զգացողություններից։ Մենք այդ տեսակ վարժություն ունենք, որ գրականության մեջ կա եւ նրանք, ովքեր չգիտեմ, գրականության կարիք ունենան, երեւի ինչ որ կերպ կարող են կապվել, եթե ուսուցիչներ են, աշխատելու են երեխաների հետ, հա։ Ասենք, երբ որ նկարում են մարդու ֆիզիկական սիլուետը, որտեւ երեխաները շատ դժվար են հասկանում եւ կապ տալիս իրանց ֆիզիկական զգացողությունների եւ էմոցիաների միջեւ, իրենք կարող են դրա այդ կապը չտեսնել։ Եվ մենք այդ ֆիզիկական մարմնի սիլուետի վրա ցույց տանք, թե երեխաները ինչ ֆիզիկական ապրումներ են ունենում, երբ որ մտածում են հարազատի մասին կամ ընդհանրապես եւ կորուստ ունենալուց հետո։ Եվ դա բավականին լավ միջոց է, որ երեխաները կարողանան ցույց տալ, թե ասենք մարմնի որ մասում, օրինակ փորի հատվածում կարող է ցավ ունենալ կամ ոտքերում կարող է դող ունենալ, կարող է կոկորդն է խեղտում ինչ որ մի պահի, երեխաները կարող են օրինակ այդ կերպ նկարել եւ ցույց տալ։ Այսինքն նկարելու, չգիտեմ, ծեփելու, գրելու, բոլոր այս ձևերը շատ ընդունված են։ Շատ երեխաներ կարող են նամակներ գրել։ Մենք խոսեցինք թաղման արարողությունից, իրենք կարող են իրենց գրած նամակներից, իրենց սարքած ինչ-որ մի բանից նույնիսկ դնել գերեզմանի վրա կամ թողնել ընդեղ որպես այդպեսին, սա կարող է իրենց բավականին շատ օգնել։ Եվ ես իրականում հանդիպել եմ այդպիսի դեպքի, երբ որ մի դասարանում հասակակից էին կորցրել եւ երեխաները իրենց ոչուք հատուկ չէր էլ ասել, բոլորը շատ ուժեղ ապրումներ ունեին եւ իրենք ինչ որ նամակ էին գրել։ Դրանք շատ հրաժեշտի նամակներ էլ չէին, ուղղակի իրենց ապրումներն էին գրել կամ ինչ-որ բաներ էին ասել, թե իրանք ոնց են վերաբերվել իրենց դասընկերոջը։ Եվ շատ օրեր հետո, երբ որ իրենք առիթ էին ունեցել գնալ իրենց դասընկերոջ գերեզմանին, իրակ ուղղակի տարել թողել էին նամակները այնտեղ, իրենց դա ոչ ոք չէր ասել, բայց իրենք դա արել էին։ Եվ դա չէին արել հենց թաղման արարողության ժամանակ, արել էին բավականին ուշ։ Այսինքն ինչ որ բան գրել եւ գրելու միջոցով, հա, փորձել կամ տանել գերեզմանում թողնել կամ պահել իրենց օրագրի մեջ կամ դա կլինի իրենց հիշողությունների տետրը, թե ինչ, սա շատ կարեւոր ձև է, պիտի խրախուսել, որ երեխաները դա ունենան։ Կա նաեւ այսպիսի մի բան, որ մենք ամիջապես խոսում ենք երեխան տեսավ կորուստը, մենք դրանից հետո ինչպես խոսենք, վիշտը ինչ փուլեր ունի, եւ մենք ասում ենք, որ վիշտը ապրվում է երկար, այսինքն մենք այս ողջ ընթացքում վշտի ապրման, որը տևում է ամիսներ,
ասում ենք տարի, տարիներ հաճախ, եւ ընդհանրապես դա դառնում է մեր կյանքի պատմություն, այսինքն երեխանը անցնում է ինչ-որ ապրումների, փուլերի միջով, բայց երբեք կորստի իրողությունը իրենից չի բացակայում, ինքը գիտի, որ իր հայրը, մայրը կամ եղբայրը կամ տատիկը, պապիկը մահացել են, ինքը ապրում է այդ իրողության հետ ամբողջ կյանքում, բնականաբար։ Եվ եթե ուզում ենք օգնել, որ իրենք այդ վիշտը ապրեն, իրենք պարբերաբար այս ամիսների ընթացքում կարիք են ունենալու խոսելու դրա մասին, իրենք կարոտելու են, իրենք ուզենալու են կիսել իրենց նորությունները մահացածի հետ, ուզենալու են խորհուրդ հարցնել, եւ շատ ցանկալի է իրենց տալ այդ գաղափարը, կամ կարող եք համարել, չգիտեմ, ինչ-որ մեկերը օգտագործում են զամբյուղ, որ ասում են, սա հիշողությունների զամբյուղ է, դու կարող ես քո ցանկացած հիշողությունները իր հետ կամ գրել, կամ պատմել, կամ չգիտեմ, ծեփել, սարքել, առարկայացնել կամ ինչ-որ տեղ պահել, կամ եթե դու ունես ինչ-որ տեղեկություններ, որ ուզում ես կիսես իր հետ դարձան, դա կարող ես գրել, կամ գրելով արտահայտել, կամ խոսել։ Այսպիսի իրողությունների մենք հանդիպում ենք տոների ժամանակ, մահացածի հետ կապված ինչ-որ արարողություններ նշելիս, տոներ նշելիս, ասենք դա լինում է մահացողի ծննդյան օրը, դա լինում են մեր կրոնական արարողություններ, ասենք զատկի արարողությունը, որից հետո հա բոլորը հիշում են մահացածներին և գնում են գերեզմաններ, երեխաները այս բոլորի մեջ իրենց մասը ունեն։ Բնականաբար խոսքը չի գնում հենց 0-ից 5 տարեկան երեխաների մասին, չնայած անհատական որոշ 5 տարեկաններ, իրենք շատ արագ կարող են այս ապրումներից անցնել, բայց դեռահասային տարիքում, կրտսեր դպրոցական տարիքում երեխաները միշտ են դա հիշելու, միշտ են ունենալու ապրումներ։ Իրենք առաջի անգամ դպրոց են գնալու և տեսնելու են, որ մյուսները գալիս են իրենց ծնողների հետ, բայց իրենք մենակ են գնացել։ Այսինքն կյանքը բազմաթիվ առիթներ է տալու, որպեսզի երեխան պարբերաբար հիշի ու առնչվի կորստի հետ և կորստից բխող զգացման հետ, ասենք այդ վշտի, տառապանքի, տխրության հետ։ Դրա համար մենք պիտի պատրաստ լինենք, որ ունենանք ինքներս մեր ձևը, պատմությունը, որ ինչպես ենք հիշում, ասենք մենք կարող ենք ունենալ մեր անկյունը, որտեղ երեխաները կարող են իրենք իրենց ձեռքով պատրաստել նկարը, կամ կնկարեն, կամ նկարը կդնեն ինչ-որ շրջանակի մեջ, կամ այնտեղ կթողնեն իրենց բոլոր ասելիքները, տոների հետ կապված, առօրյայում, երբ որ կուզենան կիսվել, կուզենան հիշել, այդ անկյունը կլինի այնտեղը, որտեղ մենք կարող ենք գնալ երեխայի հետ նստել և խոսել, կիսվել մեր հիշողություններով, իրենց ասել, որ մենք էլ ենք կարոտում, մենք էլ ենք հիշում, և սա կլինի ոնց որ շատ իրար մեծահասակներին, մյուս ընտանիքի մեծահասակներին կամ հարազատներին և երեխաներին միացնող շատ կարևոր արարողություններ, այսպես ասեմ, որտեղ իրենք բոլորը կհիշեն, կանրադառնան, կխոսեն, կարտահայտեն իրենց ապրումները։ Իհարկե հետագայի ընթացքում նաև երեխաների հարցն է առաջանում, երեխաները այս բոլոր տոնական օրերին կամ մահացածի ծննդյան օրը կամ կրոնական արարողությունների ժամանակ եկեղեցական պիտի գնան գերեզմաններ, թե ոչ։ Այստեղ դարձյալ հարցնում ենք երեխայի ցանկությունը, և եթե երեխան ցանկությունը հայտնում, այո, երեխաները կարող են մեծահասակների հետ գնալ, խնամել գերեզմանները, ծաղիկներ տնկել, ջրել, իրենց գրածը գուցե կուզենան տանել, թողնել ընտեղ։ Սա մի կարևոր մաս է, որ մենք պիտի հիշենք, որ այն ինչ որ տեղի է ունեցել, դա տեղի չունեցավ ու չվերջացավ, դա ամբողջ կյանքի մի ընթացքի համար է, ուղղակի այդ ընթացքը մենք յուրովի պիտի ապրենք երեխայի հետ, ինչպես ասեցի, այդ փուլերը, որոնք պարտադիր էլ չեն, բայց մենք ապրում ենք, և սա դառնալու է մեր կյանքի և երեխայի կյանքի պատմության մի մաս, և երեխան պիտի սովորի այս կյանքի իր պատմության հետ առնչվել
եւ իր առնչվելու ձևը ունենալ։ Եվ այսպես երեխան սովորում է ապրել այն իրականության մեջ, որտեղ իր հարազատը չկա։ Այսինքն ինքը սկսում է կառուցել նոր հարաբերություններ իրականության հետ արդեն առանց մտերիմի։ Ինչպես պիտի հրաժեշտ տան։ Սա շատ շատ հետաքրքիր է։ Պիտի հրաժեշտ տան, պիտի չտան, ինչպես պիտի անեն, եւ արդյոք թաղման արարողությունները դրանք հենց այն հրաժեշտն են, որ մենք տալիս ենք ու այս երեխաներին ասում են օրինակ։ Եվ գրականության մեջ էլ է հաճախ այդպես նշված, որ հիմա արի հրաժեշտ տուր, բայց ֆիզիկապես եթե այո դին տանում են եւ հանձնելու են հողին կամ տարբեր կերպ, այսինքն ինչ որ տեղեր կարող են հողին չեն հանձնում կամ չգիտեմ ինչ որ սափորով, հա, այրում են դին, մյուս, դա էլ կախված է, չգիտեմ, մեր իրականության մեջ հիմնականում հանձնում են հողին։ Արդյոք սա հենց այնտեղ է, որտեղ հրաժեշտ ենք տալիս, եւ այդ հրաժեշտը ֆիզիկական մարմնի մասին է խոսքը, թե ոչ։ Ես կարծում եմ, որ երեխաները հրաժեշտ հոգեպես տալիս են եւ մեծահասակներն էլ, ոչ հենց թաղման արարողության ժամանակ, դա ֆիզիկական մասն է միայն, այլ շատ ավելի ուշ։ Հրաժեշտ նշանակում է, որ մարդիկ հասկանում են, որ այն իրականությունը, որ իրենք ապրում են, իրենց հարազատը ֆիզիկապես այդ իրականության մեջ չի։ Եվ երբ որ սա հասկանում են, ընդունում են եւ սկսում են ապրել այդ իրականության մեջ, դա դառնում է իրական հրաժեշտը, բայց էլ եմ ասում, երբեք որևէ մեկը, երբ որ մահանում է երեխայի մտքից ու ապրումներից, մանավանդ եթե դա ծնողն է, բնականաբար չի վերանում։ Այո, 0-ից 3 տարեկան երեխան չի հիշի։ Գուցե 5 տարեկան երեխան էլ չհիշի շատ բան, բայց դեռահասները կհիշեն։ Եվ իրենց հրաժեշտը պիտի լինի, որ իրենք սովորում են այս իրականության մեջ ապրել, նոր իրականության մեջ ապրել, որտեղ իրենց հարազատը չկա։ Դա չի նշանակում, որ իրենց հարաբերությունները, մի շատ լավ արտահայտություն կա, որ ես կարծում եմ շատ կարևոր է, այսինքն հաճախ մարդիկ այդ վիշտը անվանում են մասնագետները, դա մահացածի հետ հարաբերության միակ ձևը։ Եվ բնականաբար իրանք վախենում են այդ վիշտը ապրել եւ վիշտը այդպես շատ ակտիվ չպահել, որովհետեւ մտածում են, որ հարաբերությունները կավարտվի, եթե հարաբերությունները ավարտվի, բայց ինչպես կլինի, որ հարաբերությունները ավարտվի։ Խնդիրը նրանում է, որ նոր իրականության մեջ հարաբերությունները լինում են լրիվ ուրիշ կերպ, եւ վիշտը չի, որ պիտի ամբողջ կյանքում մեզ որպես հարաբերություն պահի մահացած մարդու հետ, եւ հրաժեշտը դա երբ որ կլինի, ինչքան ժամանակ որ հետո, մահվանից հետո, դա ընդունենք, որ երեխան սովորում են նոր իրականության մեջ ապրել։ Իսկ ֆիզիկական հրաժեշտը, բնականաբար գիտեք, որ մենք դա անում ենք հուղարկավորության ժամանակ։ Բայց հուղարկավորությունից հետո մենք շատ ուշադիր պիտի լինենք երեխայի այ եւ եթե հանկարծ երեխան պատրաստ չի հրաժեշտ տալու, ասենք, դու կարող ես ձեռք տալ մահացած մարդու իրերին, կամ իրեն պատկանող ինչ-որ մի բանի, երեխան կարող է շատ սուր արձագանք տալ, ինքը պատրաստ չի դեռ դրան, այսինքն ինքը հրաժեշտ չի տվել, ինքը այդ ներկայությունը դեռ պահպանում է, այսինքն սա կարող է հոգեբանական է հրաժեշտը ինչ-որ ժամանակ տևել։ Եվ համարենք այդպես, հա, որ իրականության հարմարվել եւ ապրել իրականության մեջ առանց հարազատի, սա կլինի իրենց հրաժեշտը, եւ այդ հրաժեշտն էլ կօգնի, որ իրենք համարենք, որ իրենց վիշտը ապրված է եւ մնացել են, չգիտեմ, տակ հիշողություններ մահացածի կամ հարազատի հետ կապված։ Եթե հարցեր կան, խնդրեմ կարող են տալ հարցերը։ Իհարկե, հարցեր կան, Պետրոսյան, նախ շնորհակալություն համակարգված եւ հանգամանորեն թեման մեզ ներկայացնելու համար։
Լիլիթ, գիտեք, ընդհատեմ ձեզ։ Ուրեմն, հավատացեք, եթե այս թեմայի շուրջ խոսենք 10 ժամ էլ, ինքը բավարար չի լինի, որովհետև սկսած նրանից, թե ինչպես երեխայի հետ խոսել մինչև կորուստ ունենալը, կամ կորուստ ունենալուց հետո խոսել, ինչպես խոսել, եւ դետալ առ դետալ անդրադառնանք բոլոր մանրամասներին, մեզ ժամերը չեն բավականացնի։ Ինչքան ուզում ես ընդգրկուն դարձնել ամեն ինչի մասին խոսել, ինչի մասին որ կուզեն այր խոսել, միևնույնն է, երբեմն ժամանակը չի հերիքում, եւ ես ենթադրում եմ իրոք, որ հարցեր շատ են լինելու, էլի, այսինքն այս ուզեցի ասեմ, որ վստահաբար շատ հարցերի չեմ անդրադարձել, որը գուցե կուզենային լսել մեր ունկնդիրները։ Ես ես ժամանակը խնայելու համար հարակարակ դրանք ընթերցեմ, Վահանե Միրզոյանն է հարցում, դեպքից քանի օր հետո կարելի է ասել, որ Հայազատը մահացել է։ Պիտի չհաշվենք օրերը։ Երբ որ մահացել է, այդ ժամանակ էլ պիտի ասենք։ Կարող է մենք ուժ չունենք կամ շոկի մեջ ենք, եւ բնականաբար այդ շոկը մեզ թույլ չի տալիս երեխայի հետ խոսել, իրողությունը երբ որ եղավ, երբ որ մենք պատրաստ եղանք, պիտի խոսենք, եւ մեր պատրաստ լինելը օրեր, շաբաթներ պիտի չտևի։ Ինչքան շուտ, այդքան լավ։ Եվ երեխայի խոսի մեկը, ով որ կարողանա խոսել երեխայի հետ, ով հարազատ է երեխային, ու երեխան լսում է, ընկալում է ընդունում։ Շնորհակալություն, Սուսանա Վարդանյանը հարց ունի, եւ Անի Հովանիսյանը, Ալեքս, խնդրում եմ միացնեք, համեցեք Անի։ Անի, համեցեք ձեր հարցը։ Կարծես թե Անին հանեց իր հարցը, իսկ Սուսաննա Վարդանյանը հանեցին հարցերը, կարծես Էլեն Մարկարյանն է հարցում, երեխային բացատրելուց հետո հնարավոր չէ, որ նրա մեջ շատ խորը վախ ձևավորվի, չնայած որքան էլ նույն բացատրենք։ Հարցը այսպես է ձևավորվում։ Էսեք, ենթադրվում է, որ դա շատ կապված է բացատրելու ձևից, բայց ես կարող եմ եւ իմ փորձառությունից եւ ընդհանրապես այն, ինչ որ ասում են մասնագետները, գրականությունը, եւ ես դա տեսել եմ անգամներ, բազմաթիվ անգամներ իմ պրակտիկայի ընթացքում, երեխաներին չասելը երբեք չմտածեք, որ դրանով իրենց պաշտպանում են։ Երեխաները միայն դրա մասին իմանում են, եւ եթե երեխաները դրա մասին իմանում են ոչ ձեզանից եւ ոչ համակարգված եւ ոչ թե ասելուց հետո մի հատ էլ դուք կողքը նստած եք եւ իրեն հոգեկան աջակցություն եք առաջարկում, դա իրենք իմանում են շատ տարբեր տեղերից, շատ տարբեր կերպ եւ շատ տարբեր վտանգավոր մտքեր են ունենում եւ հայտնվում են մենակ շատ վտանգավոր բացասական ապրումների հետ։ Դրա համար, եթե մենք ենք ասում եւ մենք էլ իրենց կողքին ենք աջակցություն ենք ցույց տալիս, հավատացեք, դա լավագույն ելքն է։ Հակառակ դեպքում միևնույնն է, չեք թաքցնելու։ Թաքցնելու հետ կապված ասեմ ձեզ, որ իմանալուց հետո իրենք թաքցնողներին չեն էլ ներում, որպես այդպեսի։ Շատ քիչ մեկերը, որ կարող են ներել, որովհետև մենք երեխաներին զրկում ենք իրենց միշտը ապրելու իրավունքից, եւ դա իրենք մեզ դժվարանում են ներել։ Դրա համար, որպեսզի երեխաները չհայտնվեն այնպիսի վիճակում, որ ուրիշ տեղից լսեն, հանկարծ իմանան, չգիտեմ, եւ հայտնվեն մենակ իրենց տխուր, վախենալու մտքերի ապրումների հետ, ցանկալի է, որ մենք իրենց հետ լինենք, մենք ասենք, հետո էլ մեր աջակցությունը ցույց տանք։ Իրականությունը այդպիսինն է, ինչպես որ մենք կներկայացնենք երեխային։ Դրա համար երևի խնդիրը մեր ներկայացնելու մեջ է։ Շնորհակալություն, Փարանձեմ Խանգեզյանն է հարցնում, շնորհակալ ենք սիրելի Մարինե, իսկ արդյոք հրատապ խնդիր չէ դասերակների ուսուցիչների վերապատրաստում այս կարևոր թեմաներով, չէ՞ որ յուրաքանչյուր երեխայի կողքին
մեկ հոգեբան չենք կարող ապահովել, բայց արդյունավետ խմբային աշխատանքների միջոցով այս տևական գեսթրեսից երեխաներին դուրս բերելու մեթոդների մասին մտածել կարող ենք, քանի որ ոչ միայն կորուստ ունեցող ընտանիքներին աջակցություն պետք, այլ նաև բոլոր երեխաներին, ովքեր մանկապարտեզ և դպրոց են հաճախում կամ հաճախելու։ Դրա մասին արդեն միջոցներ ձեռնարկվում են և կազմակերպվում են սեմինարներ ուսուցիչների համար իմ կոլեգաների կողմից, նույնիսկ այստեղ ես հիմա գտնվում եմ Ամերիկայում, Ամերիկայի շատ հոգեբաններ, ես կասեի նաև բազմաթիվ, շատ մեծ նախաձեռնությամբ են հանդես գալիս հիմա և տարբեր հարթակներով ունենում են վեբինարներ, սեմինարներ և ուսուցիչների համար և մասնագետների համար, և դա կլինի շարունակական, և դա կլինի պարբերաբար, և կփորձենք հասանելի դարձնել դա բոլորին, և ծնողներին, և ուսուցիչներին, այսինքն այս տեսակ նախաձեռնությունները չեն դադարելու և բավականին կասեն նույնիսկ մեծ ալիք է սկսվել, որտեղ հարյուրավոր մարդիկ ընդգրկված են։ Այո, մենք հասկանում ենք, որ հիմա բոլոր նրանք, մեր ամբողջ հասարակությունը, հա, երեխաները ապրում են այս իրականության մեջ և իրենք լսում են, տեսնում են հարևանի, հարազատի, կորուստը, մահը, իրենց դասարանում Արցախից եկած իրենց նոր համադասարանցիներն են, ովքեր կորուստներ ունեն նաև տան, և ուսուցիչները, այո, պիտի պատրաստ լինեն այս թեմաների շուրջ խոսել, հուսամ, որ այս նախաձեռնությունները հնարավորություն կտան բոլորին ընդգրկել, բայց համենայն դեպս փորձում ենք դա անել, այս օնլայն հարթակների դրական մասն էլ նաև, որ նույնիսկ հեռավոր մարզերից մարդիկ կարողանում են միանալ և այդ ինֆորմացիան ստանալ։ Այո, դուք ճիշտ եք, ամեն երեխայի կողքին մի հոգեբան չի կարող լինել, մենք մտածում ենք դրա մասին և պատրաստ ենք բավարար ուժեր ծախսել, շատ սեմինարներ անելու և շատ մարդկանց ընդգրկելու։ Շնորհակալություն, Տաթև Գրիգորյանն է հարցնում, իսկ եթե երեխան ոչինչ չի ուզում անել, նույնիսկ մեկ բառ անգամ չի խոսում, ինչ անել այդ դեպքում։ Ոչինչ, եթե երեխան չի ուզում խոսել, մենք գիտենք, որ մենք չի կարող ստիպել, որ երեխան խոսի։ Մենք պիտի շատ ուշադիր լինենք երեխայի նկատմամբ և իր զգացմունքների արտահայտման հնարավորն բոլոր ձևերը, ինչ որ ասեցի, կարող է լինել նկարելով, կարող է լինել գրելով, կամ կարող է լինել, որ ինչ-որ մի պահի ինքը ուզենա խոսել, այդ պահին պատրաստ լինենք լսելու։ Եվ մի մոռացեք, որ մենք էլ օրինակ ենք, մենք կարող ենք ինքներս խոսել, ինքներս ցույց տալ մեր տխրությունը, և երեխաները մեզանից կսովորեն, որ դա նորմալ է, որ մենք հիշում ենք մեր կորցրած հարազատին, խոսում ենք իր մասին, խոսում ենք իր նախասիրություններից, իր հետ ունեցած մեր իրողություններից, հիշողություններից, և կարծում եմ, որ սա կարող է քիչ-քիչ օգնել, որ երեխան էլ սկսի խոսել։ Շնորհակալություն, Լիլիթ Կարապետյանն է հարցնում, բարև ձեզ, միշտ շատ հետաքրքիր է ձեզ լսել, եթե երեխայի հայրը կորած, ինչպես բացատրել դա, հատկապես մյուս կարևոր անձը մայրը շատ խիստ մերժման մեջ է և երեխայի հետ ուշ չունի շփվել։ Այստեղ օգնությունը լինում է աստիճանական, այսինքն բացի կամ զուգահեռ, այսինքն առաջինը պետք է օգնել ուրեմն մայրիկին, եթե երեխան փոքր է, օրինակ ասենք 3 տարեկան, որ մայրիկն էլ օգնի երեխային, եթե երեխան մեծ է, ասենք 10 տարեկան է, կարելի է, որ հարազատներից կամ մտերիմներից մեկ, ուսուցիչները շատ մեծ դեր ունեն այստեղ, հավատացեք, որտեղ իրենք ամեն օր առնչվում են այդ երեխաների հետ, կարող եմ, որ հարազատ որևէ մեծահասակ կամ ուսուցիչ կամ դաստիարակ իրենք փորձեն երեխային օգնել, աջակցել, զուգահեռաբար նաև մայրիկին և այդպես զուգահեռաբար, կամ մայրիկին օգնել, հետո մայրիկը երեխային օգնի, կամ զուգահեռաբար և մայրիկին և երեխային, ուղղակի պիտի ընտրել, թե ով պիտի դա անի, որ հարազատ սիրելի մտերիմ, ում հետ երեխան մի դրական հուզական կապ։ Շնորհակալություն, Արև Բաբայանն է հարցնում, իսկ մահացած հարազատի համար անկյունը կամ գրված նամակները տարիներ հետո երեխան ընթերցելուց նույնիսկ չի ապրելու այդ ցավը։
Եթե երեխան վիշտ է չի ապրել, վիշտը բարդացված վիշտ, որ ասում կամ վիշտը ասում ենք չի ապրվել, դա երբ որ օրինակ տեսնում եք տարիներ հետո մի մարդ, ով կորուստ ունի եւ ինքը նույն ուժգնությամբ փոխվում է, ինչ որ նոր, երբ որ կորուստը նոր էր տեղի ունեցել, երբ որ մահը նոր էր տեղի ունեցել այդ ժամանակ, դա նշանակում է, որ այդ վշտի փուլերից ինչ որ միտեղ մարդը կանգնել է եւ ինքը չի սովորել այդ իրականության հետ ապրել։ Պիտի ուշադրություն դարձնել դրան եւ օգնել, որ հաղթահարել։ Չէ, եթե վիշտը ապրվում է այն ճանապարհով, որը որ մեր հոգեկանի համար ընդունելի է, նշանակում է դրանք լինում են տաք հիշողություններ, տխրություն, բայց ոչ այդպես ուժեղ բացասական ապրումներ։ Եվ գիտեք, մի տեսակ, չգիտեմ ինչի, մեր հասարակությունը կամ մեծահասակները շատ խուսափում են տխրության անունն էլ դնելով բացասական զգացմունք, բայց ես կարծում եմ, որ մենք յուրաքանչյուրս իրավունք ունենք այդ տխրությունը ունենալու, երեխան նույնպես, եւ այո, նույնիսկ ողջ կյանքի ընթացքում, այսինքն այդ տխրությունը հաճախ փոխվում է կարոտով։ Բայց այո, եթե կտխրենք, կհիշենք մեր հարազատին, ինչու՞ չէ, բայց եթե դրանք շատ ուժեղ ապրումներ են, նշանակում է վիշտը չի ապրվել։ Հենց դա ենք ուզում անենք, էլի, որ վիշտը ապրվի, որ հետո ամբողջ կյանքի ընթացքում չմնա ու չխանգարի։ Շնորհակալություն, խանում Գևորգյանն է հարցնում, հնարավոր է, որ երեխան պատերազմի ընթացքում կորցրած հարազատի կորուստը մինչև չափահաս տարիք չկարողանա հաղթահարել։ Եթե այո, ապա ինչպես կարելի է օգնել նրան։ Կարող է օգնության ձևերը նրանք են մոտավորապես, ինչպես շփվել, ինչպես խոսել, ինչպես ընդունել մահը, ինչի մասին մի փոքր խոսեցինք։ Եթե տեսնում եք, որ ապրումները շատ ուժեղ են, կարող եք դիմել մասնագետի։ Իհարկե դա լավագույն լուծումը չի լինի, էլի, եթե երեխան կորուստ ունենա եւ տարիներ շարունակ ինքը նույն ուժգնությամբ ապրի այդ կորուստը, նշանակում է մի տեսակ մենք իրականության հետ պայքարի մեջ ենք մտնում, այսինքն իրականությունը փոխվել է, այդ իրականությունը արդեն մեր առանց մեր մտերի հարազատի է, բայց մենք չենք ուզում ընդունենք այդ իրականությունը եւ շարունակում ենք այդ իրականության հետ պայքարել։ Մենք պիտի սովորենք մի բան, որ կորցնում ենք, հրաժեշտ տանք եւ ապրենք նոր իրականության մեջ, որը հեշտ չի, որը շատ դժվար է։ Եվ եթե տեսնում եք, որ այդ վշտի ապրումը ժամանակի մեջ շատ է երկարաձգվում, գուցե խորհրդակցեք մասնագետի հետ։ Մանավանդ, եթե դա խանգարում է երեխայի կենսագործունեությանը, այսինքն երեխայի կենսագործունեությունը դա, չգիտեմ, իր խաղն է, ուսումն է, այսինքն երեխան չի կարողանում կենտրոնանալ, չի խաղում, չի սովորում, եւ դա տևում է երկար ժամանակ, կարծում եմ, որ պիտի մտահոգվել։ Իհարկե բնական հարց է առաջանում, այդ երկար ժամանակը ինչքան ժամանակն է, չկա գրված, հաստատված կոնկրետ ժամանակ, թե դա պիտի լինի 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս, 6 ամիս, բայց ամեն դեպքում, եթե դա տևում է 6 ամսից ավել, ուժգնությունը բացարձակ չի փոխվում ապրումների, պիտի դիմել մասնագետին։ Շնորհակալություն, Հրիպսի Անանյանն է։ Իսկ հետ բառացի ասել երեխային, որ մահացածն այլևս հետ չի գալու։ Եթե երեխան 5 տարեկան է, իրեն ասեք, թե ասեք, ինքը չի հասկանալու։ Դա մեր ասելուց չի, մինչև 5 տարեկան է, կամ 6, հաշվի առնելով անհատական զարգացումը եւ անհատական հասկացման մակարդակը, դա մեր ասելու ձևից չի կախված, դա կախված է իրենց հասկանալու մակարդակից։ Այսինքն ինքը կանցնի հաջորդ տարիքային փուլ, կհասկանա, որ չի վերադառնալ։ Մի հայտնի մասնագետ կար, ինքը իր հիշողություններում գրել էր, հետո բազմաթիվ սեմինարների ժամանակ, երբ որ լսում ես մարդկանց կորստի շատ տարբեր պատմություններ, ես այդ տեսակ պատմություններ նաև լսել եմ մարդկանցից, բացի այդ հեղինակից, որ ասում է, իմ դեղցանիկը մահացավ, մենք ընկերներով թաղում կազմակերպեցինք, և դարանք մեր այգում թաղեցին դեղցանիկին, բայց ուզում եմ մի քանի օր հետո ես իրան կարոտեցի, գնացի քանդեմ, որ հանեմ դեղցանիկի, որովհետև կարոտել էին, և ասում եմ, հենց այդ ժամանակ էլ հասկացավ, որ ինքը էլ չի վերադառնալու։ Այսինքն
Դա տարիքի հետ կապված է, հասկանալու աստիճանի զարգացման հետ կապված է, մի մտահոգվեք, դա մեր ասելու հետ չի կապված։ Եթե երեխան կասի, այո, ես հասկացա, որ ինքը մահացել է, հաջորդ պահին կգա կասի, բայց երբ է հետ գալու, դուք համբերատար պատասխանեք այդ հարցերին, մինչև որ իր հասկացման մակարդակը կհասնի այնտեղ, որ ինքը կընդունի, որ մահը անդառնալի։ Շնորհակալություն, Անի Պողոսյանը հարցնում, խնդրում եմ անդրադառնալ նաև այն դեպքերին, երբ կորուստը դեռևս հստակ կամ հաստատված չէ, օրինակ հայտնի չէ, թե հարազատը զոհվել է, թե ոչ։ Քանի դեռ հաստատված տեղեկություն չունենք, նույն տեղեկությունը պիտի իմանա երեխան, որ մենք լուր չունենք, սպասում ենք ցավոք սրտի, այդպես լինում է։ Այո, մենք շատ անհանգիստ ենք, եթե դա կապված է պատերազմական գործողությունների հետ, բայց ոչ ավելի։ Եվ մասնակից դարձրեք, ինչպես եք սպասում, ինչպես եք որոնումներ կազմակերպում կամ ինչ միջոցներ, պարբերաբար լուր տվեք երեխային, թե ինչ են անում մեծահասակները հարազատի մասին լուր ունենալու հետ կապված։ Շնորհակալություն, Մարիամ Ասլանյանն է հարցում, իսկ կոնկրետ ինչպես ասել, թե ինչ է մահացը բնության երևույթների հետ համեմատական տանելով, լիովին կբավարարվի երևույթի էությունը։ Ես հարցի սկիզբը չհասկացա, կարող եք կրկնել, խնդրեմ։ Իհարկե, իսկ կոնկրետ ինչպես ասել, թե ինչ է մահը, արդյոք բնության երևույթների հետ համեմատական տանելով, լիովին կբավարարվի երևույթի էությունը։ Կարծես թե ձեր խոսքին է հետևում, բնության Այո, այսինքն, երբ որ ասում ենք մահը ինչ են, ասում ենք, որ ֆիզիկական գոյությունը դադարում է, այսինքն մահացածի մարմինը էլ ոչինչ չի զգում, որպես այդպիսին, նրա ֆիզիկական գոյությունը դադարում է և ինքը ոչինչ չի զգում, օրինակ, ինչպես ասենք, չգիտեմ, ծառ տերևներ ուներ, հիմա ինքը էլ տերևներ չունի, այդ տերևները չկան, չորացել են, չոր ժամանակ հետո այդ տերևները, կամ եթե կենթանին տեսել, որ մահացել է այդ կենթանու օրինակով։ Եվ որ դա այդպես լինում է, և որ որոշ մարդկանց կյանքը կարող է դադարել տարբեր ժամանակներում, կարող է լինել հիվանդության հետ կապված, կարող է լինել անսպասելի մահ, և այլն։ Այս դեպքում կախված տարիքից երեխաները կարող են անհանգստանալ, բարձով իրենց մյուս մեծահասակ հարազատները չեն մահանա, իրենց բացատրեք, որ ոչ, դուք պատրաստվում եք ապրել երկար և իրենց համար հոգ կտան։ Ուրեմն, ինչքան երեխաները փոքր, մասնավորապես մինչև 0-5 տարեկան, այնքան երեխաներին պիտի շատ ասել, որ կա մեկը, որ իրենց համար հոգ է տանելու, անհանգստանալու է, մտածելու է, իրենց կարիքները հոգալու է։ Դա իրենց առաջնային ոնց որ պահանջմունքն է, իրենք իրենց ապահով կզգան, եթե դա պարբերաբար լսեն, որտեվ իրենց էմոցիաները որպես այդպիսին այդչափ դեռ զարգացած չեն և իրենք կենտրոնացած են իրենց վրա, որ ինչ կլինի իրենց հետ։ Իսկ ավելի, եթե մեծ են երեխաները, բնականաբար դուք կարող եք իրենց հետ խոսել և մահացածից, և որ իր ֆիզիկական գոյությամբ այո մարդը չկա և մեր հետ չի, և ինչպես տեսակ, ես ասեցի, երեխաները սկսում են այդ կենսաբանական հետևանքներով հետաքրքրվել, ինչ հալինում մարդու մարմնի հետ մահանալուց հետո, կամ հետո սկսում են հասկանալ, հարցեր տալիս անդրշիրի միան կյանք կա, թե ոչ, այստեղ պատասխանները կարող են միանշանակ չլինել, կախված նրանից, թե ընտանիքը ինչ հավատալիքներ ունի, մենք պիտի անպայման հետևենք, եթե ինչ-որ կրոնական հավատալիքներ ունի, իրանք դա լսում են, հավատում են դրան, ուրեմն պիտի մնալ այդ պատասխանների շրջանակում։ Իսկ եթե կարճ ինչ-որ հարցրեցիք, այո, դա ֆիզիկական գոյության դադարումն է։ Շնորհակալություն, Ասպրան Ամիրջանյանն է հարցնում, արդյոք խորհուրդ տրվում է կրտսեր դպրոցականին մասնակցել հարազատի թաղման արարողությանը։ Եթե կրտսեր դպրոցականին, առաջի քայլով կրտսեր դպրոցականին բացատրում ենք, ինչ է թաղման արարողությունը, ինչ է տեսնելու երեխան, ինչ են անելու, և եթե երեխան ուզում է մասնակցել, այո մասնակցում, բայց անպայման բավարար տեղեկություններ տալուց հետո։ Շատ երեխաներ կլինեն, որ չեն ուզենա մասնակցել, պարտադրել բնականաբար չենք կարող, բայց երեխաներ կան, ովքեր
կուզենան մասնակցել, իրենք մասնակցում են։ Շնորհակալություն, Գայանե Երալյանը հարցնում, իսկ ինչ անել այն դեպքում, երբ երեխան գիտի, որ հայրը մահացել է, բայց ամեն երեկո լացերինում եւ հայրիկին է ուզում։ Ինչքան ժամանակի մեջ։ Լավ, ասեմ ես, բնականաբար դա անում են մեծահասակներն էլ, չէ՞։ Այսինքն կարոտում է երեխան, ուզում է, դա իր վիշտը ապրելու ձևն է, այո, կարող է ջղայն անալ հայրիկի վրա, ասել ինչու է չի գալի հայրիկը, կամ ես ուզում եմ իրեն տեսնեմ, դա այն ընթացքն է, որ ինքը կամաց-կամաց պիտի հարմարվի նոր իրականությանը, ցավոք սրտի այն իրականությանը, որտեղ հայրիկը ֆիզիկապես գոյություն չունի։ Պիտի գրկել երեխային, իր հետ տխրել, մեկ անգամ ևս բացատրել իրեն հայրիկը ինչու չի գալիս, իր հետ ժամանակ ընկացնել, ինչու չգիտեմ, օգնել, որ ինքը երեկոյան հանգիստ քուն մտնի, էլի։ Բայց դա շատ սպասելի ռեակցիա է, ուզում եմ ասել, պետք չի, որ շատ անհանգստանաք դրա համար։ Այո, պիտի երեխան ռեակցիա տա եւ լացով պիտի ուզի իր հարազատին տեսնել։ Եվ կարծեք վերջին հարցը Էլեն Մարգարյան, իսկ միթե մահացածի մասին խոսելիս երեխայի մեջ ցավը չի սաստկանա։ Թուր պատկերացում կա, գիտեք, ինձ թվում է, որ մեզ թվում է, եթե չենք խոսում, մեր ցավը կորում է։ Դե ոչ մի տեղ էլ չի կորում, ինքը մնում է։ Եվ այո, եթե հիշենք, կարող ենք լաց լինել, ավելի տխրել, բայց դա է ճանապարհը միշտ ապրելու։ Այսինքն ցավը կլինի այնքան, ինչքան որ կա երեխայի մեջ, ոչ թե կսաստկանա, այլ կարտահայտվի այնքանը, ինչքանը կա։ Հիմա կամ մենք չենք խոսում այնքան, ինչքանը կա մնում է երեխայի մեջ, եւ ներսից, չգիտենք, ինչ անհանգստություններ է պատճառում երեխային, կամ մենք խոսում ենք երեխան, արտահայտում է եւ մենք տեսնում ենք երեխան ինչ ռեակցիաներ ունի, եւ երեխային բնականաբար օգնելու հնարավորությունն էլ ունենում ենք։ Չէ, խոսելը չի սաստկացնի, ուղղակի ցույց կտա, որ ինչքան կա երեխայի ներսում այդ ցավը։ Շնորհակալություն, Տիկին Պետրոսյան, իդեպ բազմաթիվ օգտատերեր իրենց շնորհակալական խոսքն են ուղում ձեզ օգտակար սեմինարի համար, եւ նաեւ հետաքրքրվում են, արդյոք կարող ենք իրենց անձնապես ուղարկել այն սլայդները, որոնք դուք պատրաստել եք, եթե ձեր համաձայնությունը տաք, մենք իհարկե սիրով կուղարկենք։ Այո, ես ինչքան գիտեմ, դուք կայքում ձայնագրությունն էլ դնում եք։ Այո, այո։ Եթե որևէ մեկը կուզենա կապվել ինձ հետ, նաև ինչ որ նյութերի հետ կապված, մյուս ես իհարկե սիրում։ Շատ շնորհակալ եմ, հետաքրքիր եւ կարծում եմ բավականին օգտակար վեբինարի համար։ Հիշեցնեմ, որ հոգեբան խորհրդատու Մարինե Պետրոսյանի հետ այսօր զրուցում ենք պատերազմի հետևանքները, ինչպես օգնել երեխային ապրել հարազատի կորուստը, եւ Տիկին Պետրոսյանը այդպես հանգամանդրեն պատասխանեց բոլորի հարցերին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, եւ հուսանք, Տիկին Պետրոսյան, որ ձեր խորհուրդները օգտակար կլինեն այն մարդկանց, ովքեր ունեն այդ խնդիրը երեխաներին ներկայացնել իրենց հարազատի կորուստը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ այս հնարավորության համար, դժվար ժամանակներում ենք ապրում եւ ամեն օր երեւի ինչ որ հարցերի առաջ են կանգնում, որոնք պատասխաններ են ուզում մեզանից, եւ ինչքան այդ պատասխանները շատ գտնենք ինքներս մեզ համար, երեւի այդքան հեշտ կարող ունենք առաջ գնալ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, հարգելի ուղդիր, հիշեցնեմ, որ վեբինարը մեր կայքում անմիջապես այս ուղիղ եթերից հետո կլինի, կարող եք դիտել, եւ սլայդներն էլ այնտեղ կան, եւ նաեւ կուղարկենք ձեր էլ փոստին, ինչպես եք խոստացել, եւս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորին։